Մեր հոստատությամբ սկսենք։ Բարև ձեզ, բարիք այսօր սիրելի մասնակիցներ, գործընկերներ։ Այսօր մեր թեման որակի վերահսկումն է հյուրանոցային ոլորտում, ինդուստրիան և ինչպես է դասվում յուղերի գոհունակության վրա։ Մենք այսօր ամբողջ վեբինարի ընթացքում ձեզ հետ կլինի Եկատերինա Թաթևոսյանը, Division Manager Ramada Իրանոցի, և ես Տերեզա Բախտասյան, հիմնադիր նախաձեռնող Ռոսպրոֆի վեբինարների։ Կատյայի, Եկատերինայի ինձ համար, Կատյայի, մեր սիրելի գործընկերն է, կեսագրությունը նախապես արդեն ներկայացրել ենք վեբինարի շրջանակում, բայց ամեն դեպքում նրանք, ովքեր որ բաց են թողել, ներկայացնա մեր այսօրվա բանախոսին։ Կատյան, ինչպես նշեցի, Room Division Manager-ն է Ramada Hiranoցի, Ramada Hiranoցի, որը Vintem Sans-ի մի մասն է, Vintem Sans-ի Հիրանոցն է, առաջին Հիրանոցն է, այստեղ միակը Հայաստանում։ Մինչև այդ աշխատել է Welcome Yerevan Apartments-ում որպես գլխավոր մենեջեր, մինչև դա Operasuit Հիրանոցում որպես front office բաժնի ընդունայինի բաժնի ղեկավար, այնտեղ սկսել է աշխատանքը ներդնել, աշխատեցի, այսինքն մասնագիտական աճը աստիճանաբար ունենալով ու առաջխաղացումներով, հիմա ասում ամենա ծանաբեռնած բաժնից մեկը, ու հատկապես այս իրավիճակից COVID-19-ից հետո, երբ որ հուսով ենք ամեն ինչ կկարգավորվի, այդ բաժինը, Room Division բաժնի կարելի ասել ծանաբեռնվածությունը 100% կլինի։ Մի քանի բառով ներկայացնեմ Հոսպրոֆը, նրանք, ովքեր որ նախորդ վեբինարներից գիտեն, նրանք, ովքեր նոր են մեզ միացել առաջին անգամ են լսում, Հոսպրոֆի նպատակը, Հոսպրոֆ նախաձեռնությունը նրա համար է, որ ստեղծի ընդհանուր հարթակ, պլատֆորմ, բոլոր երկրացան բոլոր մասնագետների համար, լինի կենտրոնական ինֆորմացիայի, ինձ թվում է, կայջանդրի կոգնես, որ սլայդեր տեսնում։ Հիմա տեսնում ենք մեր երկուսին նկարները։ Ինչ-որ ճանաչում եմ, քիչ քան ատալիս։ Ինձ մոտ կապն են շատ լավ չի, ինձ թվում է ես մի քիչ հետո կանջատեմ երևի կամերան, որտեվ ձայնը կտրտվում է։ Մտա պրեզենտացիան համաուշ չի գնում, խոսքի դես նկատեցի, որտեղ կապի քիչ կա նաև։ Եղանակները ամեն դեպքում ազդում է կապի որակի վրա։ Ինչպես ասեցի, Հոսպրոֆը ընդհանուր հարթակ է ներկայացնել բոլոր հինգալից մասնագետների համար, թե Հայաստան և թե Հայաստանից դուրս, ներգրավել ենք մեր հայրենակիցներին։ Կայքում գտնելու եք բավական հետապական բազա, հայելեսու ռեսուրսներ, աշխատանքի հայտարարություններ, ընդհանուր կայքը շատ շուտով արդեն մոտել մենք ավարտին պատրաստ կլինի։ Ինչ վերաբերում է նաև մի քանի բառով ներկայացնել եմ աչք, բայց եթե ասենք հիմնական մեր բանախոսը, եթե կունենաք, կուզենաք ինչ-որ դիտարկում անել կամ հարցը բանավոր հնչեցնել, այնտեղ ունենք ձեռքի հնարավորություն, նշանակում է, որ մասնակիցը արտահայտելու, խոսելու ցանկություն ունի, էլի կրկին վերջում, դասի վերջում, ենք այդ հնարավորությունը, այսինքն ուսումնական մասի վերջում տալիս ենք։ Թե շատ շնորհակալ եմ, թե կայծենցիանից, ամեն դեպքում ասեմ նաս, ոնց շատ շնորհակալ եմ համաձայնեցիք։ Գիտեմ, որ նաև այս օրերին դուք երի աշխատում էիք ու ձեր հյուրանոցը այլևս պատրաստականորեն նաև ընդունում էր մեկուսացվածներին, ամբողջ ստանդարտները ապահովում էր, որ նաև այդ ամենից հետո հյուրանոցը ամբողջությամբ մաքուր ու ախտահարված լինի մնացած հյուրերի համար, այսինքն բոլոր ստանդարտների ու խիստ պահանջների ներքո աշխատել եք, այնպես որ շնորհակալ եմ, որ այս ընթացքում նաև ժամանակ տաք մեզ միանալու ու ձեր գիտելիքներով փորձ ստելու։ Հիմա ես արդեն ինձ մոտից կարող եմ կամերան ին տեսախցիկի անջատեմ, որտեղ կապը իսկականից լավը չի։ Ես կանջատեմ, արդեն ինձ ներկայացնես ուսումնական մասը, հետո կվերադառնանք հարցի պատասխանին։ Շատ լավ, բարի օր Թերեզա։ Ինչ մեզ լավ դաս։ Շատ կարեմ շատ։ Բարի օր Թերեզա ջան, բարև ձեզ բոլորին, շնորհակալ եմ հրավերքի համար, հիմա կփորձեմ մի փոքր խոսել, նախ առաջինը ցանկանում ձեզ հաջողություններ նորանոր, որպեսզի շարունակական լինի, նորանոր ծրագրեր ունենաք, հետաքրքիր, որտեղ շատ հետաքրքիր է բոլորի համար, հենց առաջինը ես ինքս, միշտ հաճելի է հայերեն լեզվով լսել այս ամեն ինչը, լինեն մասնագետներ, որոնք աշխատում են, ունեն փորձեր, ու ցանկանում են այդ փորձը կիսել բոլորի հետ, լինում են նաև հարցեր, ես հարցերի են, մենք ենք ունենում նաև ինչ
որտեղ աշխատելու, հասկանալու ինչ որ բանը թերացել ենք կամ ինչ որ բանը շատ կարևոր է, որը բաց ենք թողել։ Հիմա կփորձեմ ներկայացնել որակի վերահսկման մասին, թե ինչ դեր ունի հյուրանոցներում եւ ինչպես ազդում հյուրերի վրա։ Հիմա կփորձեմ անջատել իմ կամերան, որտեղ իմ մոտ էլ շատ վատ է կապը, ու կանցնենք արդեն որպես սլայդերին ու quality control in hotel industry, how it impacts guest satisfaction. Ինչ է որակի վերահսկումը եւ ինչ դեր ունի հյուրանոցում։ Զբոսաշրջության ոլորտում, որը շատ կարեւոր ծառայության ոլորտ է, դրան մեջ են մտնում հյուրանոցները, հանգստյան տները, հոսթելները, բոլոր ուրիշ տուրիստական կազմակերպությունները ունեն որակի վերահսկում։ Հյուրերի սպասարկումը եւ որակի վերահսկումը հյուրանոցային ինդուստրիայում կարեւոր մաս է կազմում, բոլորը շատ լավ գիտենք, տեղյակ ենք դրա մասին։ Այսօր կփորձենք խոսել վերահսկման եւ դրանց հյուրերի ունակության մասին եւ կներկայացնեմ որպես room division-ի բաժնի տեսանկյունից, հիմնական շեշտը դնելով front office-ի եւ housekeeping բաժինների վրա։ Ժամանակին հայտնի ավստրացի ամերիկյան մենեջմենտների խորհրդատու Peter Drucker-ը նշել էր. Ծառայությունը կամ ապրանքի որակը այն չէ, ինչ դուք եք ներդրել, այն է, ինչ հաճախորդն է ստանում։ Նշանակում է, որ ինչ որ մենք դնում ենք, ակնկալում ենք, որ դա այդպես լինի, միշտ պատասխանը մենք ստանում ենք հյուրերի կողմից, եթե հյուրը գող է, հյուրը գող չէ, արդեն պետք է հասկանանք, որ որակի մեջ ունենք խնդիրներ կամ ճիշտ ուղղությամբ ենք շարժվում։ Որակի վերահսկումը հյուրանոցային ոլորտում կարևոր գործոն է, որն ունի 4 բաղադրիչներ։ Դրանք են որակի պլանավորում, վերահսկում, ապահովում եւ բարելավում։ Ինչպես գիտենք, կան հյուրանոցային կառավարման 4 ձևեր, դրանք ինքնուրույն, ցանցային, կոնտրակտային մենեջմենթի եւ ֆրանչայզինգներն են։ Յուրաքանչյուր կառավարվող հյուրանոց ունի իր ուրույն ստանդարտները։ Ինչպես գիտենք, շուկան շատ հյուրանոցներ են բացվում, որոնք մատուցում են նույն կամ նմանատիպ ծառայություններ։ Այս պարագայում շատ կարևոր է մատուցել որակյալ ծառայություն, որպեսզի գրավենք նոր հաճախորդների, հյուրերի եւ կարողանանք պահել մեր հին հյուրերին, դարձնելով նրանց մշտական, որպեսզի նրանք երկար ժամանակով մնան մեր հյուրանոցներում։ Որակի ծառայությունը նպաստում է, որպեսզի հյուրերը դառնան լավ որակի ծառայություն։ Որակը ծառայում է նրան, որ հյուրերը դառնան մեզ մոտ մշտական։ Երջանիկ հաճախորդը մշտական հաճախորդն է։ Հյուրանոցը պետք է լինի ջերմ, մաքուր, հանգիստ, բարեկամական միջավայր ստեղծի հյուրերի համար, որպեսզի յուրաքանչյուր հյուր իրեն զգա տանը, կապ չունի որպես leisure individual հանգստի համար այն գալիս, թե գալիս է գործնական ճանապարհորդության համար։ Հյուրերը պետք է հավատան, որ ստանում են հիանալի excellent ծառայություն իրենց վճարած գումարի դիմաց։ Որակի վերահսկումը մեզ մոտ ներողություն եմ խնդրում, սլայդերը ես առաջ չգնացի, ունի 8 սկզբունքներ։ Դրանցից են, նկարում կտեսնեք, առաջինը հաճախորդների կենտրոնացումն է, customer focus-ը, ենք սկսում ենք կենտրոնանալ հաճախորդների վրա, քանի որ հիմնական շահույթը մեր կազմակերպության հաճախորդներն են վերում, հետևաբար յուրաքանչյուր հյուրանոց պետք է փորձի հասկանալ հյուրերի պահանջները, գերազանցի դրանց ակնկալիքները։ Հաջորդը մեզ մոտ leadership-ն է, առաջնորդությունն է, որ յուրաքանչյուր մենեջեր պետք է ստեղծի իդեալական պայմաններ աշխատողների համար, հետևաբար ղեկավարները պետք է լավ օրինակ ծառայեն իրենց աշխատողներին, լինեն լավատես, փորձեն ներգրավել հյուրանոցի գործունեությանը ու նույնպես թույլ տան աշխատողներին, որ նրանք նույնպես աշխատեն, ունենան անհրաժեշտ ռեսուրսները ու ազատ լինեն ու պատասխանատու լինեն հյուրանոցի գործընթացին։ Երրորդը մեզ մոտ մարդկային ներգրավումն է, people involvement, ինչի նկատի ունենք դա ասելով, որ յուրաքանչյուր բաժիններ լիարժեք ներգրավում են գործընթացի մեջ, օգտագործում են իրենց ճնակություններն ու հմտությունները կազմակերպության հաջողություններին հասնելու համար։ Այս սկզբունքի համաձայն պետք է կիսվեն թիմային դիտելիքներով, աշխատեն միասին, խթանեն կազմակերպությանը, հասնեն իրենց նպատակներին։ Հաջորդը մեզ մոտ process approach-ն է, գործընթացի մոտենցումն է։
Մեզ անհրաժեշտ է պահպանել որակի ստանդարտների, սա մեզ անհրաժեշտ է, որպեսզի մենք պահպանենք ստանդարտի որակի ստանդարտների տեսանկյունից գործընթացի փոխազդեցություն, գործունեության կամ խնդիրների ամբողջությունը, այն ձգտում է հասնել հաճախորդների բավարարվածությունը, կարող է լինել օպերատիվ, գիտական կամ ադմինիստրատիվ. Հաջորդում մեզ մոտ դա system approach-ն է, համակարգի մոտեցումն է, կառավարման համակարգին։ Պետք է որ որակը պահպանվի ողջ գործընթացի ընթացքում, հասկանանք, ճանաչենք համակարգը, փոխհարաբերությունները, բարելավենք համակարգը, եթե կան խնդիրներ, սենք շտկել, եթե ամբողջ ընթացքը, ամբողջ համակարգը մենք ճիշտ ենք ճանաչում, յուրաքանչյուր խնդիրներ կարող են լուծվել։ Continual improvement-ը շարունակական բարելավումն է, ամենօրյա գործունեություն է, եթե ինչ-որ մի բան մենք անում ենք, ամեն օր պետք է որպեսի բարելավվի, շարունակաբար փոխվի, այս նպատակին հասնելու համար կազմակերպությունը պետք է կիրառի տարբեր հասկացություն, ինչպիսիք են աստիճանական բարելավումներ, բեկումնային բարելավումներ, աշխատողներին տրեյնինգներ անցկացվի, այդ ամեն ինչը շարունակական բարելավում է, ինչի նշանակում, եթե ինչ-որ մի բան մենք փոխեցինք, վերջերանով վերջանում է, շարունակական պրոցեդուրա է ինքը, process է ընթանում։ Յոթերորդը մեզ մոտ արդեն decision making-ն է, որոշումների կայացումն է, եթե մենք կան փաստեր, որոնց հիման վրա ճշգրիտ փաստեր են, վերլուծված փաստեր են, ըստ դրանց հիման վրա ենք արդեն որոշումներ կայացնում, տվյալների և փաստերի հավաքագրումը կատարումը հանգեցնում է արդյունավետ որոշումների ընդունմանը։ Եվ վերջում մեզ մոտ հարաբերությունների, կազմակերպությունների միջև լավ հարաբերություններ ստեղծելն է, suppliers relationship, կան կազմակերպություններ տուրիստական այգեստվաներ, որոնց հետ հյուրանոցները փորձում են աշխատել, պետք է լինեն շատ սերտ հարաբերությունների մեջ, որպիսի նաև աշխատեն, զարգացնեն իրենց համատեղ աշխատանքը։ Ինքը կարևոր գործոններից մեկն է հյուրանոցի, որտեղ ճիշտ կազմակերպության հետ աշխատելիս մենք բոլորս էլ գիտենք ունենում ենք շատ հյուրեր։ Հաջորդում մեզ մոտ կփորձենք խոսել PDCA-ի շրջանի մասին, PDCA cycle-ն է, որը նույնպես կառավարման մեթոդ է, մինչ այնքը բացվում, հապավում է, act, plan, check, do, անել, պլանավորել, ստուգել և նորից անել։ Չորս փուլերից է, ինքը կրկնվող գործընթացա, որը շարունակաբար կրկնվում է, երբեք ինքը կանգ չի առնում, օգտագործվում է գործընթացների վերահսկման և բարելավման համար։ Այն գործընթացի շարունակական կատարելագործման հայտնի մոդել է, այս մոդելը թույլ է տալիս մեզ կազմակերպությանը պլանավորել գործունեությունները և գնահատել, թե որքանով այն համապատասխանում սկզնական պլանին, վերանայել, գործել անել և այնինչ արդեն ուսումնասիրել ենք։ PDCA-ի շրջանը օգտագործում ենք որպես շարունակական առանձնահատկություն, ավարտից հետո շրջանը նորից կրկնվում է մեկ ուրիշ բան բարելավելու համար, երբեք կանգ չի առնվում, ունի 4 փուլեր, դրանք են առաջինը understanding customer need, հասկանալ հյուրերի կարիքները, պետք է փորձենք հասկանանք, թե հյուրերը ինչ կարիք ունեն, ինչ են ցանկանում, երկրորդը բարելավման պրոցեդուրան է, մեզ մոտ process improvement-ը, բարելավում ենք արդեն պրոցեդուրան, եթե մենք ունենք ինչ-որ մի բան, ավելի ենք զարգացնում, ինչ-որ բան շտկում ենք կամ հանում ենք, հետո մեզ մոտ statistical analysis, ստատիստիկայի անալիզն ենք անում, որ հասկանանք միգուցե մենք թերացել ենք, կամ միգուցե սա մեզ պետք չէր, որ անենք, կամ ճիշտ ուղու վրա ենք մենք արդեն։ Եվ վերջում expertise of workers, training ենք անում աշխատողների հետ, եթե մենք ունենք արդեն ֆիքսված պրոցեդուրա կամ մի բան, որը ունենք, պիտի ժամանակ առ ժամանակ training անենք աշխատողների հետ, քանի որ մենք արդեն խոսեցինք PDCA cycle-ի մասին, մենք հասկացանք դրա բոլոր 4 փուլերը, այժմ կխոսենք նրա 7 հիմնական կետերի մասին, որոնք են դրանք, որոշել բարելավումը,
Analiz ենք անում գործընթացը, զարգացնում ենք օպտիմալ որոշումները, իրականացնում ենք որոշումը, ստուգում ենք որոշման իրականացումը, ստանդարտացնում ենք որոշումները, ապագայի համար պլաններ ենք ազում։ Բոլոր 7 կետերը լինորից կրկնվող են, իրանք շարունակական են, երբեք կանգ չեն առնում։ Որոշում ենք բարելավումները, առաջինը, ընդհանուր թիմային աշխատանք, անալիզ ենք անում գործընթացը, որպեսզի հասկանանք, ճիշտ ենք անում, թե ոչ, զարգացնում ենք օպտիմալ մոտեցումները, ինչ-որ մի բան թերացել ենք, թե կամ չենք թերացել, որոշումներ ենք կայացնում, որոնք ենք անելու, որոնք չենք անելու, ստուգում ենք որոշման իրականացումը այն առումով, եթե մենք տվել ենք ինչ-որ մի բան գործընթաց, կատարել են, դրանից հետո սկսում ենք ստուգումներ անել, հասկանալ արդեն աշխատողների հետ, և ստանդարտացնում ենք որոշումները արդեն վերջին նական ունենում ենք գրավոր որոշումներ, ըստ որի մենք սկսում ենք աշխատել։ Ապագայի համար պլաններ են կազմակերպում, որպեսզի հետագայում մենք հասկանանք, մեզ պետք է ինչ-որ բան ավելացնելու, բարելավելու այդ ամեն ինչը, թե ոչ։ Հաջորդը կցանկանամ խոսել SOP-ների մասին։ Ինչն են SOP-ները? Standard Operating Procedures, ստանդարտ գործնարական ընթացակարգներ։ Ինչ է իրենից ներկայացնում ստանդարտները, առաջինը խոսենք դրա մասին, դրանք գրավոր հստակեցումներ են, երբեք ստանդարտները չպետք է լինեն դժվար, բարդ կարդալու կամ հասկանալու համար։ Պետք է լինեն հակիրճ, պարզ, քայլ առ քայլ յուրաքանչյուր աշխատողին ցույց տան, օգնեն, թե ինչպես կատարի իր աշխատանքը։ Յուրաքանչյուր նոր աշխատողի որպես training մենք փորձում ենք նաև տալ մեր ստանդարտները, SOP-ները, որպեսզի հիմք առնան դառնան նրանց համար որպես training։ SOP-ները պետք է թարմացվեն տարին մեկ անգամ, որպեսզի նորից ինչ-որ բան միգուցե լինի, որ մենք չենք նկատել ու SOP-ների օգնությամբ կարողանանք այդ ամեն ինչ վերահսկենք ու շտկենք։ Շատերը կարող են հարց տան, մեր ինչին է պետք SOP-ները, որովհետև միգուցե դրանք ստանդարտներ են, որ պետք չի։ Ստանդարտները մեզ մոտ լինում են 3 փուլի մեջ, ստեղծում ենք լիստը, աուդիտ ենք անում այդ ամեն ինչը հասկանալու և վերջնական ցուցակն ենք ունենում, որը արդեն հիմք է լինում։ Ինչի համար ենք մեզ պետք, ինչի համար է մեզ պետք SOP-ները, առաջինը, ինչպես տեսնեք, նշված է մեր մոտ, որ խնայում ենք ժամանակ և գումար, քանի որ աշխատող կան առաջադրանքներ, որոնք կարելի են կատարել, օրինակ, տարբեր ձևերով, աշխատողը սկսում է մտածել, այս ձևան եմ կամ մյուս ձևան եմ։ Իսկ եթե մենք ունենք արդեն ստանդարտ և գրված օրենք, սկսում ենք արդեն դրանով առաջնորդվել և խնայումը արդեն ժամանակ ու դրա հետ միասին իհարկե գումար։ They provide երկրորդը մեզ մոտ, որ գալիս են, բարելավում ու շփումն է, դարձնում է աշխատողի աշխատանքը ավելի հեշտ, քանի որ նա չի փորձում գուշակել, ինչպես պետք է անի, ինչու մի բան ոչինչ բաց չի թողնում, և շփումը շատ ճիշտ է լինում։ Օրինակ, եթե խոսենք front office-ի մասին, հա, A shift-ը գալիս է B shift-ից, վերցնում է procedure-ները, որպեսզի տամ ինչը մենք հասկանանք, checklist-երը, ինչ պիտի անի, այդ ժամանակ ինքը ավելի communication ճիշտ է գնում, ու հասկանում են ինչի մասին են իրանք խոսում, ինչ procedure-ները պիտի հետագայում անեն։ Երրորդը մեզ մոտ արդեն գալիս է improvement communication, ասեցին մենք դրա մասին, allow to hold your employee accountable, թույլ է տալիս մեզ պատասխանատվության ենթարկել մեր աշխատողներին, ինչպես կարող ենք դրա օգնությամբ մենք կարող ենք վերահսկել, գնահատել մեր աշխատողներին, եթե չլինեն օրինակ գրավոր ստանդարտները, ֆիքսված ինչ-որ մի բան, մենք չենք կարող գնահատել աշխատողին, դա կլինի ուղղակի մեր անձնական գնահատականը, իսկ եթե կան ստանդարտներ, որոնց միջոցով արդեն մենք գիտենք, ինչպես պիտի պրոցեդուրան լինի, մենք հասկանում ենք, որ աշխատողը ինչպես է կատարել աշխատանքը ճիշտ կամ ոչ։ Հաջորդը մեզ մոտ արդեն ստեղծում ենք որպես create a safe work, ապահով միջավայր ենք ստեղծում, աշխատողները ունենում են առաջադրանքներ, դրանք դանում են նույն ձևով, ավելի ապահովագրված են, որ հետագայում ոչ մի սխալներ չեն անելու։ Ներողություն խնդրեմ քեզ, ընդհանրապես ընդհանրապես
առաջացավ ու քո կարծիքն էի ուզում, այսինքն դիտարկումը։ Ինչքանով քան շուտ կան բավական փոքր ամեր հիրանոցներ ավելի քիչ են մնանք արտասահմանում, ինչ է ստացվում, ինչքանով են սոփիները օգտագործում հիրանոցները, ուղղակի իրեն գրում են ու մնում է այդ ուղղակի շատ սիրուն գրված կետերով ու հատկապես անգլերեն գրված ստանդարտներ, թե իսկպես օգտագործում են ու հետևում են։ Իմ փորձով որ ասեմ, այսպես հա ստանդարտ բրենդային հյուրանոցների մեծ մասը օգտագործում են։ Ինքը ոնց որ ներքին խոհանոց ասեմ, ֆրոնտ օֆիսի համար, թե եւ գուզ հաուսքիփինգի համար, շատ ճիշտ է, որ յուրաքանչյուր բաժնի ղեկավար հետևի այդ ամեն ինչին, որպեսզի կարողանան միգուցե գրվեք, գիտեք, գրում են այդ ստանդարտները, SOP-ները տալիս են, բաժնի ղեկավարը փոխանցում է ֆրոնտ օֆիսին ու հաուսքիփինգին։ Ու պիտի հետևեմ, որ այդ ամեն ինչը լինի։ Առաջին սկիզբը միգուցե ամեն շատ ոգևորված լինեն աշխատակիցները, բայց հետո դրանից հետո վստահ եմ, որ շատ շատերը չեն անում։ Այդ ամեն ինչը գալիս է նրանից, որ մենք բաժնի ղեկավարը ճիշտ կարողանա կառավարի։ Լոկալ հյուրանոցներում ցավոք սրտի կան հյուրանոցներ, որոնք ոչ են օգտագործում։ Իմ անձնական փորձից եմ ասում, չնշենք որտեղ, բայց բրենդային հյուրանոցներում կան, ու այլին կնշեմ, որ յուրաքանչյուր բաժնի ղեկավարից է կախված, թե ինչպես են աշխատում, հա, սուպերվայզերից, եթե ինքը գալիս է, ինչա պահանջում իր աշխատողից։ Մերենք մեր հյուրանոցինը, Ռամադա հյուրանոցինը ամեն շիֆտի ժամանակ սուպերվայզերին պետք է ներկայացնի ռիսեպշնը, եթե նշել է, ինքը SOP-ները արել է, որ SOP-ն է բաց թողել ինչ խնդիրի համար, կամ ինչ SOP-ի ժամանակ ինքը ինչ խնդիր է տեսել։ Այդ ամեն ինչը իրանք փոխանցում են, բնականաբար ես արդեն վերջում ստուգում եմ ու հասկանում եմ։ Կան SOP-ներ, որոնք որ ժամանակի ընթացքում հանում ենք, որովհետև իսկապես դրանք էլ չեն օգտագործվում, կարիքը չկա դրանց վրա ժամանակ ծախսելու։ Այսպես ավելի մեն աշխատանք կան, որտեղ կողմ կատարողն է այդ ամենի, իր կարծիքները հաշիարին, ուղղակի չի գրվում ու մենակ սիրուփ հաստատող լինում ու վերջ է, շատ լավ է։ Կանկենսով, որոնք MOD-ներն են մեզ մոտանում, հա, բաժնի ղեկավարները, շաբաթ-կիրակի օրերը միշտ լինում են MOD-ներ, ինքը շատ օգնում է, որովհետև եթե մենք գիտենք հյուրանոցը շատ լավ, միգուցե մյուս բաժնի ղեկավարները էլ տենց լավ չգիտեն, ոնց որ ֆրոնտ օֆիսը գիտի, որտեղ ֆրոնտ օֆիսը ամեն ինչի հետ կոմունիկացիայի հետ է ու ամեն ինչի տեղյակ է, ինքը շատ օգնում է այսօքին MOD-ի, որպեսզի դու չէ հատիկ առ հատիկ ստուգես, հասկանաս ինչն ես բաց թողել, ինքը չէ։ Վիզուալ մենք հիշում ենք, միգուցե ասենք չէ, նորմալ է, հիշում ենք առանց SOP-ի կարող ենք մտնել սենյակը ստուգել կամ հյուրանոցը ստուգել, բայց շատ կարևոր դեր է կատարում, հավատացեք, որտեղ առանց դրա միգուցե վերջում մենք հասկանանք ու հետո ռիպորտի համար, եթե ռիպորտ է գրում MOD-ին, ինքը արդեն դրանով ունենալով այդ փաստաթուղթը հանգիստ կարողանում է գրի, ոչ մի բան բաց չի թողնում։ Դե, եթե կան հարցեր, սիրով։ Ասենք խոսեցինք արդեն SOP-ներից, հասկացանք իրանք կարևորությունը, տարբեր բաժիններում էլ իրանք կլինեն, բայց քանի որ հիմա խոսում ենք ֆրոնտ օֆիսից ու հաուսքիփինգից, հիմնական շեշտը դնում ենք իրա վրա։ SOP-ների համար կան 5 քայլեր, որոնք օգնությամբ մենք կարող ենք գրել SOP-ները։ Առաջինը դա զարգացնել պրոցեդուրաների, այդ բիզնեսի մեր հյուրանոցի պրոցեդուրաների ցուցակը, պրոցեսի համար պլան ենք կազմակերպում գրում, զրուցել աշխատողների հետ, որպեսզի հասկանանք ավելի մանրամասը կանրադառնանք, վերջում արդեն գրում ենք պրոցեդուրան եւ վերջում են արդեն պահպանում, կատարում ենք այդ ամեն ինչի ինչ եղել է։ Յուրաքանչյուր, ասենք, բաժնին ամեն սկսում ենք նրանից, թե յուրաքանչյուր բաժնի աշխատող ինչ է անում։ Դրանով մեզ դա օգնում է մեզ թույլ տալ ստեղծել վիզուալ պատկերացում ունենալ, թե ինչ ձևի պրոցեդուրա կարող ենք մենք ունենալ ստեղծել կոնկրետ տվյալ բաժնի համար։ Երկրորդ փուլը մեզ մոտ արդեն process-ի plan-ն է։ Այս փուլում մենք որոշում ենք պրոցեդուրայի ձևաչափը։ Քայլ առ քայլ հասկանում ենք աշխատանքի գործընթացը ոնց է լինում, ինչ հարցեր կարող են առաջանալ, այդ ամեն ինչը նշում ենք որպես պլան։ Երրորդը մեզ մոտ արդեն գալիս է աշխատողի հետ զրուցելը։ Բաժնի ղեկավարը, ոնց որ նշեցի, շատ կարևոր դեր է կատարում, որովհետև ինքը վերահսկում է ամեն ինչ, բայց այս դեպքում հաճելի է ճիշտ ախոսել աշխատողի հետ, օրինակ ռիսեպշնի կամ հաուսքիփինգի, որպեսզի հասկանանք, եթե մենք տվել ենք պրոցեդուրա, տվել ենք ցուցակ, չեքլիստը ու ինքը
procedura în hascanuma vunța arel, hântiru nețelea, cam întați cum mincă ascațelea vor ce sa care vor ci miguțe salini, et întați cum e formen cosume în carte în așa tachițneri het, porțumen hascanal, luțele tarțere, u întanul ca par cazme. Երբ որ մենք արդեն աշխատողների հետ խոսում ենք, շատ կարևոր է դրանք գրառումներ անել, փորձել շտկել սխալները, բաց թողումները, եւ այդ դրան շնորհիվ արդեն մենք հասկանում ենք մեր գործընթացը ճիշտ է կատարվել, թե ոչ։ Եվ վերջում արդեն եթե ստանդարտները գրված են, միևնույն է պրոցեդուրան ինքը ավարտված չէ։ Ցանկանում ենք որպեսզի այն օգտակար լինի, տարին մեկ անգամ սկսում ենք թարմացնել, իհարկե թիմային աշխատանքով ենք այդ ամեն ինչը անում, ոչ թե բաժնի ղեկավարներով, որովհետև կան հարցեր, որոնք էլ նշեցի, բաժնի ղեկավարները միգուցե չեն նկատում, որը որ շատ ճիշտ է լինում, որ յուրաքանչյուր բաժնի աշխատող մասնակցի հյուրանոցի գործընթացին։ Հիմա կփորձեմ, այստեղ մենք ունենք օրինակներ, SOP-ներ front office-ի ու housekeeping department-ների։ Ինքը ոնց որ ինդիվիդուալ է, յուրաքանչյուր հյուրանոց ունի, քանի որ շատ կոնֆիդենցիալ է, ես չեմ վերցրել մեր հյուրանոցի SOP-ները, որպեսզի միասին քննարկենք, բայց օրինակ կա example, որը որ մենք հիմա կարող ենք նայել, ըստ դրա պատկերացում կազմենք SOP-ները մեզ մոտ։ Հետո մյուսն էլ արդեն կնայենք checklist-երը, որոնցով որ սենյակներն են ստուգում կամ ռիսեպշնում ինչ որ գործընթացներ է լինում, այդ ամեն ինչը ստուգվում է։ Օրինակ առաջինը ինչպես են ողջունում հյուրերին, հա, հարցնում են հյուրի անունը, որպեսզի հասկանան ունենք ռեզերվացիա, չունենք ռեզերվացիա, ման են գալիս արդեն ռեզերվացիան, դիպում ենք հյուրի ռեգիստրացիոն կարտիճկան, որը որ շատ կարևոր է հյուրերի համար։ Հյուրեր պարտավոր են հեռացնել ռեգիստրացիոն կարտիճկայի անունը, ազգանունը, ժամանելու օրը գնալու ժամը նաև ինչու չէ, որովհետև միգուցե մեզ պետք է սենյակը շուտ ազատվի, որպեսզի հաջորդ հյուրը շուտ է գալու, կամ հյուրի համար պետք է կազմակերպել արդեն տրանսֆեր, այդ ամեն ինֆորմացիան, ամեն ինչը մենք ռիսեպշնը պետք է իմանա։ Սենյակի համարն ենք արդեն հյուրին տալի, սենյակի տեսակն ենք ասում, վճարման տեսակն ենք ճշտում, վճարումն ենք ստանում, եթե կանխիկ է կամ կանխիկ չի, սարեցնում ենք որպես դեպոզիտ ենք պահում, կամ տեղում արդեն հյուրը վճարում է։ Այդո գալիս է նրանով, որ հյուրի տալիս ենք ինֆորմացիա նախաճաշի համար, ռեստորանի համար, ինչու՞ չէ նաև ամբողջ հյուրանոցի համար ենք տալիս ինֆորմացիա, որպեսզի հյուրը հասկանա, ինչ ունենք հյուրանոցում, ինչ տիպի ֆասիլիտիներ կան։ Վերցնելով անձնագիրը արդեն անում ենք կոպին, ռեգիստրացիոն կարտիճկայում նաև նշում ենք մենք հեռախոսի համարը, email-ը, հետագայի համար, եթե լինեն ինչ-որ հարցեր, որպեսզի կարողանանք հյուրի հետ կոնտակտի մեջ լինենք։ Անպայման ռեգիստրացիոն կարտիճկան լրացնում է հյուրը, որպեսզի վստահ լինենք, որ հայտակայում մենք խնդիրներ չենք ունենում։ Լինում են շատ դեպքեր, որ հյուրերը գալիս են, ասում են մենք այդ հյուրանոցում չենք մնացել տուրիստական կամպանիաներին, որպեսզի գումարը հետ վերցնեն։ Ռեգիստրացիոն կարտիճկայի ստորագրությունը դայապաստում, եւ նաեւ այնտեղ մենք ունենք policy-ներ, որտեղ որ նշված է հյուրանոցի մասին ինֆորմացիա, եթե հյուրը ստորագրում է, բնականաբար կարդալով այդ ամեն ինչը, որ պատասխանատվություն է կրում դրա համար, ինքը ինֆորմացված է եղել։ Նույնը նաեւ ստորագրում է front office-ի աշխատակիցը, որպեսզի հասկանանք ում ժամանակ է եղել, ով է չեքինը արել, ով ամբողջ ինֆորմացիան հյուրին տվել։ Միգուցե ծրագրով մեկ ուրիշ անի չեքին, որտեղ դեք reception-ում 2-3 հոգի են լինում, ու այդ ընթացքում գործընկերը կարող է մյուսի տեղը անի չեքինը, բայց հիմնական ինֆորմացիան տալը մեզ համար շատ կարևոր է։ Ու արդեն ամբողջ ինֆորմացիան մենք անցկացնում ենք PM ծրագրի մեջ, որպեսզի այդ ամեն ինչը լինի։ Նու արդեն հետագան դուք գիտեք, պահում են ռեգիստրացիոն կարտիճկան, եթե խնդիրներ լինի, ինքը արդեն արխիվացվում է։ Հաջորդը մեզ մոտ արդեն housekeeping department-ի վերաբերող SOP-ա, ինչպես պատրաստել մահճակալը, հա։ Երբ որ սենյակ է մտնում, առաջինը բնականաբար կեղտոտ անկողինն են հանում, նայում են մատրասին, նա մատրասնիկին, եթե հանկարծվի, ասված է կեղտոտ է, լաքաներ կան դրա վրա, մատրասը միշտ ուղում են ոտքերով, որպեսզի մեջքի հետ խնդիրներ չլինեն, հա, ձեռք ձեզ առաջ չեն քաշում, իրանք հրում են ոտքով, որտեվ ինքը տեղից բավականին ծանր են լինում մատրասները։ Եթե տեսնում ենք մատրասնիկը մեզ մոտ կեղտոտ է, բնականաբար հանում ենք, փոխում ենք, փոխարինում ենք մեկ ուրիշով, դնում ենք նորը, եթե կան
ոչ հարթ տարածքներ, բնականաբար սկսում ենք շտկել այդ ամեն ինչը, բերում ենք սպիտակեղինը, որը ճիշտ չափսի ալինում, որովհետև կան թույներ, կան single queen ու king մահճակալով անկողիններ, որոնք ունեն տարբեր սպիտակեղիններ չափսերով, ամեն ինչը դասավորվում է, կեղտոտ սպիտակեղին իհարկե հավաքվում է, նորը դրվում է, 4 հատ մենք վարձ ենք դնում, 3 հատ մաքուր սավաններ ենք մենք դնում, յուրաքանչյուր անկողնու համար։ Այդ ամեն ինչը, որ ընթրաղանձին պրոցեդուրա է, որ ավելի ճիշտ ու մանրամասն մեզ մոտ ինչքան հիշում Վահեն պատմեց, մենք ուղղակի պրոցեդուրաների, SOP-ների մասին ենք խոսում, հետո մեզ մոտ կան նաև չեքլիստեր, որ յուրաքանչյուր շիֆտ, մենք հիմա ընդհանուր սենց կնայենք, տողարտող չենք նայ այս ամեն ինչին, այդ յուրաքանչյուր շիֆտ մեզ մոտ ունենում է, A շիֆտ ունենում է իր առանձին չեքլիստը, B շիֆտը ու C շիֆտը, քանի որ իրանց մոտ արդեն փոխվում են գործառությունները, պրոցեդուրաները, դրա համար իրենք տարբեր են լինում, օրինակ մեզ մոտ այստեղ առաջինը առավոտյան որ գալիս է, A shift-ը բնականաբար վերցնում է ամբողջ ինֆորմացիան night shift-ից, հաշվում է cash flow-ն, թե գիշերը night shift-ը ինչ է արել, այդ ամեն ինչը փոխանցում են, եթե ունենք wake-up call-եր, դրանք են մենք ինֆորմացիան վերցնում, որպեսզի զանգենք առավոտյան հյուրերին արթնացնենք, ստուգում ենք housekeeping-ի և լոբի բարի այդ ամբողջ պրոցեդուրաները ինչ որ լինում, որտեղ քանի որ լոբի բարը լինում է ռիսեպշնի տարածքում, դա էլ է նաև մտնում, որ մենք հասկանանք, եթե ինչ որ խնդիրներ են եղել կամ հյուրեր, որոնք ունեցել են պարտքեր չեն վճարել, որպեսզի առավոտյան գնալուց մենք իրենց չեքաուտի ժամանակ հիշացնենք, եթե ունենք թերթեր հյուրանոցում, բնականաբար ստուգում ենք, որ դրանք պատրաստ լինեն, նոր վերած լինեն, որտեղ շատ հյուրեր ունենք, որոնք նախընտրում են նախաճաշին թերթ կարդալ կամ սենյակ են տանում, այդ ամեն ինչը հաճելի է, որպեսզի մենք կարողանանք ճիշտ որակ մատուցենք սպասարկման հյուրերին։ Նաև մենք երկու անցյալ օրը մենք ունեցել ենք արդյոք նոր շոուներ, միգուցե գալու են, չեն գալու, տեղեկ ենք պահում բնականաբար ռեզերվացիային, sales բաժնին, որտեղ բոլոր ռեզերվացիաները գալիս են իրենցից, իրանք կապի մեջ են լինում։ Օրեկան մեր housekeeping-ի համար ունենում ենք ռեպորտներ, չնայած Ռամադա հյուրանոցում housekeeping manager-ն ամբողջ ռիպորտները անում, մենք ուղղակի մեզ համարել ենք ունենում, որպեսզի հասկանանք, եթե ունենք հատուկ ինչ-որ հյուրեր, որոնք գալու են վաղ, ժամանելու են վաղ, ունենում ենք ինֆորմացիա իրանցից, եթե ունենք VIP հյուրեր, փորձում ենք այդ ամեն ինչը հասկանալ, իմանալ, եթե ունենք drop-off կամ pick-up-ներ, նորից ենք ճշտում, արդյոք կատարվել են, արդյոք հաստատվել են կամպանիայի կողմից, մեքենան ժամանակ նա ժամանալու թե չէ, նորից VIP հյուրերի մասին ենք ունենում ինֆորմացիա, եթե կան հատուկ ինչ-որ նախասիրություններ մեր հյուրերի, անպայման VIP հյուրերի մասին է խոսքը գնում, հայտնում ենք F&B բաժնին կամ housekeeping-ին, օրինակ կան հյուրեր, որոնք որ չգիտեմ, սիրում վեգան են ու նախաճաշին սիրում են ինչ-որ մի բան, դրա համար, քանի որ մենք գիտենք, մեր հին հյուրերի մասին էլ է նաև խոսքը գնում, փորձում ենք տալ ինֆորմացիան F&B բաժնին, որպեսզի կարողանան մթերքները ապահովեն, կամ եթե ալերգիա ունեն հյուրերը, ալերգիկ են սենյակում, ավելի սուր հոտերով չմաքրեն սենյակները, ստուգում ենք իմեյլները, դա այս ամեն ինչը մի քիչ ընդհանուր եմ ես ասում, բայց մեծ մասը ինքը բոլոր շիֆտերը կատարում են նոր պրոցեդուրաները, ստուգում ենք մեր իմեյլները, եթե ունենք իմեյլներ, պատասխանում ենք, ապա ուղարկում ենք, եթե ֆրոնտ օֆիսին չի վերաբերվում, համապատասխան բաժիններ, ստուգում ենք check-out լինող սենյակները, հասկանանք, որ ժամերին են գնալու, միգուցե հյուրերներ, որոնք լինեն late check-out, որպեսզի տեղյակ պահենք housekeeping-ին, եթե կան ռեզերվացիաներ իրան սենյակների վրա, ապա սենյակները տեղաշարժենք, մյուսը մեզ մոտ արդեն գալիս է, ու մնականաբար այդ ամբողջ ինֆորմացիաները ծրագրի հետ կապված ամեն ինչը մենք նայում ենք, բաժինը A shift-ը փակում է իր օրը, ստուգելով իր կասան, ու ամբողջ ինֆորմացիան, որը փոխանցում է գրումագրքի մեջ, փոխանցում է նաև մյուս B shift-ին մեջ, դա շարունակաբար ABC, ուղղակի իրանց
գործառույթները մի փոքր ավելի տարբեր են լինում, չանրադառնանք բոլորին միասին, հետո մենք հիմա կնայենք արդեն housekeeping-ի checklist-երին, այս սենյակները, որ մտնում են, ինչպես են դրանք ստուգում, դրան փականներից սկսած, ապակիների մաքրությունից, դարակների, լույսերը բոլորը աշխատում են, թե չեն աշխատում, որտեղ կան փոշիներ, որտեղ կարելի է մաքրել, օրինակ ես շատ դեպքերում, որ մտնում եմ սենյակները մաքրելուց, լույսերը անջատում եմ, որպեսզի հայելիների վրա լոգարանում ավելի ճիշտ այրևում կեղտոտ են, թե չկան, հետքեր կան, թե ջրի, այդ ամեն ինչը հատիկ առ հատիկ ոնց ինդիվիդուալ էլ այն կդառնում ստուգողի համար, սուպերվայզերների համար, բայց ստանդարտները շատ ճիշտ են, որ բոլորը սկսում են նայել, եթե կան տեխնիկական խնդիրներ, ապա այդ դեպքում մենք խնդրում ենք տեխնիկական բաժնի, որպեսզի դրանք շտկեն, ու առաջնայինը մենք ստուգում ենք իհարկե rival սենյակները, քանի որ մենք չգիտենք միգուցե հյուրերը վաղ ժամանեն, ու եթե մենք ունենք խնդիրներ, այդ խնդիրները բնականաբար հայտնում են նաև front office-ին, եթե ինսպեկտի դարած, արդեն ստուգած է լինում, մենք ծրագրի մեջ տեսնում ենք ռիսեպշնի աշխատակիցները և փորձում են արդեն սենյակը ժամանակին տրամադրել կամ միգուցե շուտ, եթե հյուրը արդեն ժամանել է։ Եվ հիմա ուզենք հասկանանք, մենք հասկանանք ավելի շուտ, ինչպես է դա ազդում, անդրադառնում հյուրերի գոհունակության վրա։ Օրինակ պատկերացնում ենք մի իրավիճակ, երբ որ գնում ենք հյուրանոց ու անձնակազմը գրա չեքինի ժամանակ զբաղված է լինում հեռահոսով խոսելիս, անուշադիր է լինում, ինֆորմացիան ճիշտ չի փոխանցում, հետո սենյակ ենք բարձրանում, սենյակում տեսնում ենք ինչ-որ սխալներ կան, մաքուր չի անկողինը կամ հոտ է գալիս սենյակից, երբ որ դիմում ենք հյուր սպասուհուն, ասում է հիմա կմոտենամ, լավ կամ սպասեք, պատասխան ստանում, ու հետո երբ որ պատվիրում ենք ինչ-որ մի բան, սենյակ սնունդը տառնա լինում, որը որ հաճելի չի լինում։ Բնականաբար հարց է առաջանում։ Մենք կվերադառնանք տվյալ հյուրանոց, թե ոչ։ Իհարկե բոլորս պատասխանենք, ոչ, մենք չենք վերադառնա տվյալ հյուրանոց, որովհետև սպասարկումը իսկապես շատ մեծ դեր ունի հյուրանոցային ոլորտում, բոլորս հասկանում ենք, որ սպասարկման շնորհիվ է, որ մենք ունենք շատ հյուրեր, մշտական հյուրեր, սպասարկման ժամանակ ավելի փորձում ենք լինել ուշադիր յուրաքանչյուր հյուրին, օրինակ շատ հաճելի է, երբ որ հյուրը մոտենում է ընդունարան, մեր մշտական հյուրերի մասին է խոսքը գնում, հա, դուք երբեք չեք վերցնում անձնագիր նշելով, որ գիտեք, մենք ձեր անձնագիր ունեն, հյուրը շատ իսկապես շոյված ազգում է դեպքում, քանի որ ինքը հասկանում է, որ սպասված է, եթե մենք գիտենք հյուրի կոնկրետ սենյակը, եթե մնացել է մեզ մոտ, աշխատում ենք տալ նույն սենյակը, եթե հյուրը սիրում է նախաճաշին կարդալ թերթ, ապա թերթ ենք ուղարկում հյուրանոց, որպիսի ռեստորան, որպիսի հյուրի ինքը արդեն կարդա, հասկանա, գիտենք նա ինչ ա ուտում, փորձում ենք F&B բաժնի հետ դա անել, գիտենք սենյակը ոնց ա սիրում մաքրել, որ ժամերին ա սիրում մաքրել, այդ ամեն ինչը միասին ինքը գոհունակություն ա բերում սպասարկման ոլորտում, և հետո հյուրը գնալիս հետ ա վերադառնում, բնականաբար փորձում ա նաև կարծիքով կիսվել ընկերների, ինչ չէ բարեկամների հետ, խորհուրդ է տալիս շատ մարդկանց, որպեսզի բոլորը գան հյուրանոց, տվյալ հյուրանոց, ու գիտենք շատ վեբսայթ է, TripAdvisor, Booking.com կամ Expedia-ում, մենք կարող ենք թողել շատ հանգիստ review, որը որ ինձ համար շատ կարևոր է, եւ բացասական review-ները, եւ դրական review-ները, քանի որ եւ բացասական review-ի շնորհիվ մենք կարողանում ենք հասկանալ, ինչը մենք սխալ ենք արել։ Ունենք նաև սենյակներում guest poker նոթեր, որտեղ հյուրերը գրում են, գնահատում են, ինչը հավանեցին կամ ինչը չհավանեցին կամ ինչ կցանկանային, որպեսզի տեսնեն իրենք հյուրանոցում։ Հնականաբար կան բաներ, որոնք ստանդարտներից դուրս մենք չենք կարող ապահովել, նշում ենք, որ ցավում ենք, բայց ստանդարտները մեզ թույլ չեն տալիս, որպեսզի սա անենք, քանի որ մենք բրենդային հյուրանոց ենք, իսկ եթե local հյուրանոցներ են լինում ինդիվիդուալ ու իրանք հնարավորություն ունեն, որպեսզի փոփոխություններ անեն, բնականաբար հաճելի է, երբ որ հյուրի կարծիքը, առաջարկը կարողանում ենք կատարել, այնպես անենք, որ հյուրը երկրորդ անգամ գալուց ավելի լավ զգա։ Բնականաբար այդ ամեն ինչը մարքեթինգային բաժինը հետազոտում է, նայում է, հասկանում ենք, տեսնում ենք, թե որքան շատ են հյուրերի ցանկությունները, օրինակ եթե ինչ-որ հյուր ուզում է սենյակում լինի, չգիտեմ, հա,
կշերք, եթե կան հյուրանոցներ, որտեղ որ չկան դրանք, ու ըստ ստատիստիկայի հասկանում ենք հյուրերի որ քանակն են ուզում, որքան հյուրեր են ուզում դա, արժե դնել, չարժե, այդ ամենի չէ պիտի վերլուծել, ու հասկանանք, որ իսկապես որակը մեզ համար քոլեթին հյուրանոցային ոլորտի շատ կարևոր է։ Ինձ թվում է, ես վերջացրեցի, Թերեզա ջան, փորձեցի ամենայն դեպս տալ ամբողջ ինֆորմացիան, հուսով եմ Այսինքն արդեն ստումա կարանք տեսախցիկների հատվածը միացնենք ու արդեն հարց ու պատասխանին անդրադառնանք, ինչև հետ ես կարելի ասեմ հարց համ դիտարկում ունեմ, կապած ստուգումների, օրինակ որակի վերահսկման տեսանկյունից ստուգումները կարևոր մաս են, չէ՞ կազմում, մենք փորձ նշենք. Ստուգումների մեջ, օրինակ սենյակի ստուգումը եթե վերցնենք որպես օրինակ, մինիմալ կան հյուրանոցներ, մենք բոլորս աշխատենք այդ փորձը դիտում առաջվենք, որ բացի հաուսքիփինգ մենեջերին ու իրեն համապատասխան արդեն ավելի բարձր ուղակի, նաև հնարավոր է ստուգումներ կազմակերպել վաճառքի բաժնի թիմի մասնակցության, ընդունելանի թիմի մասնակցության, այսինքն ընդունելանի ղեկավար կողմի կամ ուրիշ հաստիքի, ինչքանով այդ փորձը կամ այդ պրակտիկան ինչքանով ասես ճիշտ, այսինքն եթե մենք մարդը մասնագետը, ու աջակցի գիտի մասնագետը, շոթը մասնագետը աջակցի անում իրանոցի իր շնորի իրանոց աշխատում։ Ինչքանով այն իրապետում սենյակում, որ որտեղ պետք է լինի, ինչքանով այն ուղղակի զուտ մաքրություն աստուգում ամեն դեպքում, թե ձեր ոնեք ձեր մոտ ոնց է փորձի ցենելով իսկում այդ ստանդարտներով համաձայն ստանդարտների աստուգում, այդ մասին օրինակ քո կարծիքը ուզենայի լսել դիտարկումը, ոնց է նաև ձեզ մոտ ինչի չէ, կամ ոնց է քո նախկին աշխատատերերը, ոնց է կազմակերպել։ Ինձ համար շատ կարևոր է իհարկե վաճառքի բաժնի աշխատակիցը, որպեսզի հասկանա հյուրանոցում կամ կոնկրետ սենյակում ամեն ինչ ոնց է դասավորված, դրված, քանի որ շատ ժամանակ իրանք փորձում են հյուրեր են գալիս կազմակերպությունից, տուրիստականներից, պետք է կարծիք կազմի, պետք է իմանա ստանդարտները, եթե հարցեր են տալիս, բնականաբար դա թիմային աշխատանք է, բոլորս միասին պետք է քննարկենք, քննարկել ենք իհարկե, ու քննարկում ենք, որտեվ երկու թիմերում էլ որ աշխատել եմ, այդ պրոցեդուրան մեզ մոտ ճիշտ է եղել։ Միգուցե ունենան ինչ-որ առաջարկներ, որոնք տուրիստական կամպանիան ունեցել է ու մեզ առաջարկում է, գիտեք, եկեք այս պրոցեդուրան ունենանք կամ սենյակում սա դնենք կամ հանենք։ Յուրաքանչյուր հարցում մի մոտ տարբերություն չկա, front office, housekeeping կամ վաճառք, բոլոր բաժինները մեկը մյուսի հետ փոխկապակցված են ու ոչ մի բաժին մեկը մյուսի առանց չի գոյատևում։ Իմ համար կարևորը դա հյուրն է, եթե հյուր չկա, չկա նաև հյուրանոց, չկա սպասարկում ու բաժիններ։ Sales բաժինը, եկեք sales-ից էինք խոսում, հա, օրինակը բերեն։ Sales բաժինը պիտի լինի տեղը ինֆորմացված ստանդարտներից, շատ իդեալական պիտի իմանա սենյակների տեսակները, սենյակներում մենք ինչ ունենք, ինչպես է դասավորված, որովհետև յուրաքանչյուր հարցի դեպքում վաճառքի բաժնի աշխատողը ուղղակի չի կարող ասել, «Ա, գիտեք, ներքևում մենք front office-ում կամ housekeeping manager-ի հետ հիմա կճշտենք»։ Այդ ամենը թիմային է, ճիշտ է, եթե նկատում են դա անգամ թերություններ, այդ առողջ եմ մոտենում այդ ամեն ինչին, որպեսզի տեղեկացեմ, միգուցե մենք չենք նկատել, որտեղ ելեմ ասում դա թիմային է, մենք աշխատում ենք մի նպատակի համար, որպեսզի որակը բարելավի, որպեսզի ունենանք շատ հյուրեր հյուրանոցում։ Երբեք չեմ նայել, այս բաժինը իրավունք չունի գտնի մեզ վրա սխալ, որովհետև չէ, ընդհանուր թիմային աշխատանքը բոլորս տեղյակ ենք, անկամ նույնը մենք sales բաժնից ինֆորմացիա ունենք, event-ից, marketing-ից, որպես front office-ի եմ, հա, մենք խոսում։ Քանի որ front office-ը կենտրոնացում է բոլոր ինֆորմացիան հյուրանոցի իր մոտ, եթե հյուրը գալիս է ինչ-որ հարցով ողոքելու, երբեք front office-ը իրավունք չունի պատասխանելու, հնարավորություն դիմեք housekeeping-ին այդ հարցով։ Ինքը պիտի ունենա ամբողջ ինֆորմացիան, ուղղակի ասի 1 րոպե կամ 2 րոպե, հիմա ճշտեմ, պատասխանեմ ձեր հարցերին։ Այնպես իսկ մենք իրավիճակը մի քիչ հյուրանոցների դեպքում, մի քիչ բրենդային հյուրանոցների դեպքում, մի քիչ ավելի լավ է, որակի վերացում տեսանք, որտեղ օրինակ եթե վերցնենք սպասարկող որակը ստուգելու համար արվող այդ mystery guest-երը կամ առաջացածային հյուրասակները, բրենդային հյուրանոցներում այդ պրակտիկան ավելի շատ կա, չէ՞, ամեն դեպքում ցանցի կողմից է շատ կա, որ ցանցի ինքնուրույն հենց կարող է քո ստուգողը տարեկան որ 1 կամ 2 անգամ կախված ցանցի պահանջներից այցելություն ունի հյուրանոց, իսկ թեկտուրացված է, ինքը կարող է հենց լինի ու գախնի հյուրը, դու երբեք չիմանաս ով է եկողը, ու այդ կարելի ասել լավ քննություն է հյուրանոցի համար, ու այդ շատ ողջունելի անկախ հյուրանոցների դեպքում, որ կիրառեն, որտեղ ամեն դեպքում անկախ հյուրանոցները մի քիչ ավելի ազատ են, կարող են ի տարբերություն ցանցերին ծրավի չկնեն, ավելի հետաքրքիր մշակին ու
վերցնեն, ադապտացնեն ամեն դեպքում իրենց։ Այս վերջերս ընդունայինի հետ կապված մի հատ քննության մի մաս էր նայում էինք, հարց էր, եթե հյուրը մանկական, եթե ընտանիք է, ձեր դիմաց չեքին եք անում, ընտանիք է, երկու ամուսիններ են եւ երկու երեխա, մեկն էլ մանկական սայլակով է, ինչ սենյակ կտաք, ընդունայինի աշխատակցին հարց էր, այնտեղ մի մասը բավականին հետաքրքիր է պատասխանել, սենյակ, որ վերելակի մոտիկ է։ Ինչի համար, որ մանկական սայլակով դինալ գալուց ու երեխաների աղմուկի դեպքում նացածինը դիսկոմֆորտ չլինի ու հնարավորինս հարմար լինի։ Մենք այդ մոտեցումը ու հետաքրքիր է, որ ինձ թվում է, ինչքան էլ մենք ունենք ստանդարտներ մշակենք, դա արդեն մի քիչ երևի ընդունայինի աշխատակցի ճկունությունից է ու նշված, ոնց որ դասեցիր, այդ անցած շարունակական տրեյնինգների ու սայքլի միջոցով է։ Մենք կարանք ստանդարտը մշակենք տանք, կարանք օրինակ մինիմումներ տանք, չէ, ասենք օրինակ, եթե տեսնում ես սենց, ապա սենց, ինչ-որ մի բան կարող ենք հետո օգնել, բայց ամեն դեպքում էլի մնում է աշխատակցի ճկունության վրա։ Մենք ունենք այստեղ մեկը բարի օշնոկացի ձեր փորձով կիսելու հատ, Տաթևիկ Պետրոսյանն է գրել, և Տաթևիկ Պետրոսյանի հարցը, որն է ձեր կարծիքով վերակի վերացում են գործընթացի ամենաբարդ մասը։ Ամենաբարդ մասը ինձ թվում է արդեն, որ ունենք, տալիս ենք ու պիտի վերահսկենք այդ ամեն ինչը։ Որտեվ պրոցեդուրաները գրելով, հասկանալով այդ ամեն ինչը անում ենք, մենք հանձնում ենք, որպես ինչպես նշեցի, ֆրոնտ օֆիսին կամ հաուսքիպինգին։ Դրանից հետո արդեն բարդը գալիս է նաև, որ տվյալ աշխատակիցը այդ ամեն ինչը պահի, ստանդարտները աշխատի ու ճիշտ շարունակական պրոցեդուրան գնամ, որպեսզի դա լինի ոչ թե գրված, ուղղակի պրոցեդուրա, այլ ինքը աշխատի, որտեվ դրա վրա աշխատում են մեծ թիմ, ժամանակ է ծախսվում, այդ ամեն ինչի արդյունքն է կարևոր, որպեսզի գրավոր այդ ամեն ինչը, ստանդարտը մենք կարողանանք հետևենք ու կանոն աշխատենք դրա հետ միասին։ Մենք միշտ մեր մասնակիցները արդեն մեր իրենց հարցերը կշարադրեն, մենք ընթացքում էլի կունենանք հետաքրքիր անդրադարձներ, օրինակ փորձի փոխանակման տեսանկյունից։ Ես Վահեի դասի ժամանակից եմ նշել, որ նաև աշխատել եմ հաուսքիփինգի բաժնում, այստեղ պետք է, ես այդ միշտ շատ հպարտությամբ եմ ասում, որովհետև ինչ-որ թյուրը բռնում կա մարդկանց, որ եթե դու հաուսքիփինգ բաժնի ղեկավար ես, ուրեմն այդ մնացած մենեջերներից կամ մնացած ղեկավար կասես, ինչ-որ ստորադասվող բաժինա, բայց իրականում չէ, ինքը ամենաբարձրն է պատասխանատու ու մի քիչ կոպիտ կհնչի, բայց ամենաշնորհակալ կլինեմ, որովհետև ինչքան եմ ապրում, այնքան ապրում եմ, ինչքան եմ հետևես, որ ամեն ինչ լավ լինի, հյուրը գոհ լինի, էլի ինչ-որ մանրուքներն էլի ինչ-որ հյուրը մի բան, որ դժգոհ, որովհետև մենք բոլորս ենք երևի տենց, չընդհանրացնեմ ամեն դեպքում, որ տանը դրանից չես դժգոհի, բայց հյուրանոցում, որը վճարում ես, արդեն ավելի մեծախնդիր ես դառնում, որ նորմալ է նաև։ Այդ մասով, այդ housekeeping-ի մասով կարելի ասել, իմ համար front office-ը ավելի հեշտ համակարգվող մաս է, նաև որ բարդը հարցը, որ նշվեց բարդի մասով, ավելի հեշտ է համակարգվում, որտեվ կախված է նաև անձնակազմից։ Housekeeping-ը մի քիչ ավելի բարձր, որտեվ տնտեսությունն է տարբեր, այսինքն տարբեր տարիքի ու տարբեր մասնագիտական ուղղությունների անձնակազմն ու իրենց հետ աշխատանքը արդեն ավելի նուրբ, ավելի բարձր ու նամանալու դեպքում դու տարիքով փոքր ես։ Նստու այդ դեպքում մի քիչ ավելի այդ բարձը հենց իմ կարծիքով հաստիքի դեպքում հենց մարդկային է, շփումն է ու կարողանալ իրենց հետ մի լեզվով խոսալ։ Ունենք հետաքրքիր նույն վահի ու էլի մենք ունենք հաստիքի մենեջերներ, որոնք տարբեր սերերի են, ունենք ինչ անձակ հետաքրքիր կներ, տեսնեն ոնց այն աշխատանքը, ասում էլի այդ հակառակ սերերի արդյունավետ այդ աշխատանքը էլի ակտուալ կլինի։ Այդ մասով համար ամենաբարձը է դա։ Իմ համար ես ինչքան էլ որ նախկին աշխատանքի վայրում էլ էլի կապ եմ ունեցել housekeeping-ի հետ, նույնն էլ էստեղ, ուղղակի իմ մոտ կա ձև, ձևաչափ աշխատելու, միշտ հարգանքով եմ մոտենում, անգամ դուքով, տիկին, չգիտեմ, երբեք չեմ թերագնահատում, եթե դու մաքրուհի ես կամ սպասուհի ես, դա տարբերություն չկա։ Ինձ թվում է այդ հարցում, եթե լինենք հարգանքով, ամեն ինչ մենք կհասկանանք նույն լեզվով իրար հետ։ Հա, ռիսեպշնը ինքը շատ հեշտ այն առումով, որ երիտասարդ են ավելի, սպասարկումը մենք ենք ընտրում, հա, ու ընտրենք, որպես հասկանում ենք ռիսեպշնի ներկայանալի է, թե ոչ այդ աշխատողը, բայց բոլոր բաժինները բնականաբար դժվար են ու շատ կարևոր հյուրանոցի համար։ Իմ համար չկա հատուկ բաժին, որը որ կարող եմ ասել, միգուցե առաջադնում էի որպես ֆրոնտ օֆիսն է ինքը կարևոր, քանի որ ինքը դեմքն է հանդիսանում, հա, առաջի տպավորությունը, բայց չէ, հավատացեք, բոլոր բաժինները կարևոր են, մեկը մյուսին առանց չեն կարող բաժանում, իրականում շուտ են ամեն դեպքում, իհարկե։
ներկնիշեր կապակցված։ Բայց front office-ը ներկայացնում է հյուրանոցը, որպես image-ը ներկայացնում, ես դրա արդեն մի շարունակային, բայց մնացածը թե housekeeping-ը ինչպես կպահի, գող կլինի housekeeping-ի մակրությունից կամ maintenance-ից, խոհանոցից, այդ արդեն շարունակականն է, ոնց որ բոլորը գնում են մեկը մյուսի հետևից։ Առաջինը կարելի ասել sales-ն է վերում, մենք շարունակում ենք։ Հասով ինձ թվում է մի քիչ աշխատանք ավելի կբարձրանա։ Փարկաստու երկեշուտ վերականգնվի, բայց ամեն դեպքում ինքը վերականգնվի COVID-19-ից հետո մի քիչ աշխատանք իրանցում ավելի շատ կլինի, որովհետև ավելի բծախնդիր են լինելու կարծում հյուրեր։ Եթե անգամ հյուրեր ունենանք, ավելի մի քիչ վաղ կոտ, մի քիչ բծախնդիր ու այստեղ երևի թե արդեն նույն SOP-ների, նույն checklist-ների այդ հարցում արդեն բավական շատ փոփոխություն ունենա կարծում եմ, երևի թե արդեն սկսել եք process նաև հարմարացնելու, որտեղ գիտեմ, որ հյուրանոցների մեծ մասը ոչ պատրաստվում են արդեն ոնց որ այդ post-COVID-ի ռազմավարություն են մշակում, դրա մեջ մտնում է ամենակարևոր բաժինը։ Թե housekeeping-ը, թե ամեն ֆինանսների հիմքերի անձնակազմի հետ կառավարման աստված չանի իակին եւ խոսափելի է կարծում եմ հարցերը ու այդ շրջանում երևի թե բարդ կլինի։ Օրինակ ձեզ մոտ դուք ոնց որ նաեւ աշխատում եք այս փուլում, երբ որ մարդիկ հյուրերը բավականին կարեն լարված լինեի, ունեք մի քանի թիր կարծես նշել, որ այն առիջվելես, որ հենց կապ ունի այս պանդեմիկ շրջանի հետ, այսինքն որ օրինակ այդյանից հետո դուք այդ այսինքն կարող եք միգուցե նյութներ ավելի շատ օգտագործել կամ այդ process-ն եք փոխել։ Նկատում եմ, եթե օրինակ ավտոհանում եք պայմանակամենակ լոգասենյակը, հիմա ավտոհանում եք ավելի շատ բարձր։ Մենք փորձ սկսում ենք այդ ընթացքում, քանի որ հյուրերը գիտեն, տեղյակ են, ամեն ինչից վախենում էին, փորձում էինք դիմակներով առաջինը հյուրեր housekeeping-ը մտնի սենյակները մաքրելու ձեռնոցներով ու նույն նյութերը, որոնք որ ավելի լոգանի համար էինք օգտագործում, սկսել ենք ավտոհանիչ օգտագործել բոլոր տարածքների համար։ Նաև ընդունարանի համար ինչի՞ չէ, որովհետև հյուրերը դուրն են բացում, փակում են այդ ամեն ինչը վերելակներում, վերելակների կնոպկաները ստեղմելիս նույնպես կարա լինի ու դա ցանկանում ենք, որ ավելի հաճախ մակրուհիները Երևան ֆոյեում, որպեսզի հյուրերը հասկանան, որ ապահով այդ ամեն ինչը։ Վիզուալ իրանք որ տեսնում են, որ եթե մաքրում է մակրին ձեռնոցներով, դիմակով, նյութերով, ավելի ապահովված է լինում։ Մի բան մենք փորձեցինք նաև նախաճաշը հալակարտ մենյու փոխեցինք, որովհետև քանի որ գիտենք նախաճաշը բուֆե է լինում, ամեն ինչը պատրաստ դի դրած, որպեսզի հյուրերը չվախենան կամ ավելի ապահով լինի իրանց համար, ինչ որ պետք է պատրաստվեր, մենք ներսում էինք պատրաստում, այսինքն մենյուով պատվիրում էին իրանք նախաճաշի համար։ Ուստի շատ հյուրեր կային, որոնք որ ողոքում էին, քանի որ չէին տեսնում վիզուալ շատ ուտելիքներ բուֆեյում, բայց փորձում էինք բացատրել, որ դա ինչա անում ենք իրենց համար, որ ավելի ապահով լինի։ Այստեղ հարցն է կապված SOP-ների, շնորհակալություն վեբինարի համար, այսպես ով պետք է գրի SOP-ները, կադրերի բաժինը, բաժնի ղեկավարը, թե մեկ այլ մարդ։ Կադրերի բաժինը մի փոքր ես համաձայն չեմ այն առումով, որ ամենուրա մեր այդ գործընթացին չեն մասնակցում, ամեն շուտ պիտի լինի operational, operation director, quality manager, division manager, ու մնացած բաժինների ղեկավարների հետ միասին, որովհետև ոնց նշեցի, մենք այն ամբողջ ինֆորմացիան, որը որ կա, միգուցե տեղյակ չլինենք, հա, կան մարդիկ, որոնք նրանց թվում նաև ես, ուրախ եմ, որ բարձրանում եմ աստիճանաբար ու հասկանում եմ բոլոր բաժիններից, բայց քանի որ ես դեռ սելզում չեմ աշխատելու, չունեմ ինֆորմացիա սելզի մասին, ինքնուրույն չեմ կարող, հա, գրել, դրա համար պետք է բաժնի ղեկավար, տվյալ մարդը, որը որ աշխատում է, որ այդ քննարկենք ու հասկանանք ոնց կարելի է գրել։ Մի հոգին բնականաբար չի կարող գրել, եւ ինձ թվում է վերջում approve-ը կստանանք GM-ից, քանի որ GM-ը բոլոր բաժիններով ինձ թվում է բարձրացել է, որ GM-ա դառնում։ Միանշանակ։ Երևի թե մարդկային ռեսուրսների բաժինը այստեղ այդքան էլ մի քիչ ունի գործ անելու, համակարգելու, այդ ամենը նախաձեռնելու, հետևելու, որ կատարվում է, բայց այդ ամենի կազմման սկզբուտ ընթացքը պրոցեդուրաները կազմելը արդեն ոնց նշեցի, բաժնի ղեկավար ու մնացած արդեն առնչվող ու փորձառություն ունեցող մասնագետների մասին։ Այստեղ երևի հարց կամ դիտարկում ունենք, մի բարքեմ ձեռք ունենք բարձրացած, բայց այլ չունենք։ Եթե հարց ունեիք, չեմ նկատել կամ հնարավոր է մի քիչ ուշեմ։ Հիմա Արևիկ Հունանյան, կարծում եմ, ես հիմա միացնեմ Արևիկին։ Բարև ձեզ, շնորհակալություն
լավ հետաքրքիր շնորհանդեսի համար։ Ես մի հարց ունեի այսպեսի։ Դուք նշեցիք հիմնականում, հա, շնորհանդեսների ընթացքում բրենդային հյուրանոցների ռազմավարությունից ելնելով, հա, բրենդային հյուրանոցներին տրվող փաստաթղթային շրջանառության մասով եւ այլն եւ այլն։ Ինչ կասեք փոքր եւ լոկալ հյուրանոցների մասին, ինչպես բան որակի վերահսկումը, երբ այդքան թղթաբանություն այդքան էլ ընդունելի չի դեռևս, մեկ, եւ երկրորդ, այդքան էլ բաժնի ղեկավարները զանազանված չեն, այսինքն կան փոքրիկ բաժիններ, փոքրիկ բաժնի ղեկավարներ, օրինակ միայն մեկ housekeeping manager, մեկ marketing manager, մեկ sales manager, մեկ FO manager եւ այլն։ Այսինքն ինչ անել, փաստաթղթային շրջանառությունը մեծացնել, MOD-ների միջոցով տրվող տեղեկատվությունը ամեն առավոտ բրիֆինգի ժամանակ քննարկել, այդ կերպով պահել որակը, որոշակի հարցերի, որոնք ցակել են նախորդ օրվա հետ կապված, թե ինչպես պահել որակը, երբ չկան այդքան փաստաթղթեր եւ չկան այդքան բաժնի ղեկավարներ, քանի որ հյուրանոցը փոքր է եւ լոկալ է, այսինքն բրենդային հյուրանոցների ստրատեգիաներին չի հետեւում եւ որպես այդպեսին չունի էլ, հա, նմանատիպ պայման։ Շնորհակալություն Խանի համար նախորոք։ Լոկալի մասով Կաճան կարծիքով փոխունի օպերացիա այս հարցի համար։ Նախ առաջինը լոկալ հյուրանոցները ինչքանով են, ասենց լայթ, որովհետև իրանք չունեն իրան ստանդարտները, ունեն հյուրեր, ունեն պրոցեդուրա, հա, մեկ տարի են աշխատել կամ մեկ ամիս, կամ տեսնում են փորձ ինչ-որ մի տեղ ու կարող են այդ ամեն ինչ վերցնել, դարձնել իրանց, ադապտացնել։ Պարտադիր չի ունենալ մեծ թղթաբանություն կամ բաժնի ինչ-որ ղեկավարներ։ Ամեն օր բրիֆինգի ժամանակ, եթե ունենք խնդիրներ, բնականաբար այդ խնդիրները քննարկում ենք, հասկանում ենք, եթե խնդիրը կրկնվում է մի քանի անգամ, չնայած ինքը պիտի ունենա պրոցեդուրա, ստանդարտ պիտի ունենա։ Այդ ամեն ինչը անում ենք, ունենք հյուրեր, որոնց օրինակ ստեղծել ենք ինչ-որ ստանդարտ, որը չի աշխատում, որտեղ հյուրերը ինդիվիդուալ են ու ինքը տարբեր է լինում։ Ինդիվիդուալ փոքր հյուրանոցները շատ, ասում եմ, ելի լակի են այդ հարցում, որտեղ երիտասարդներն որոշումներ են կարողանում կայացնել, իրանք իրենց ստանդարտներն են որոշում, թղթաբանությունը պարտադիր չի լինի, ինքը շատ, ինքը կարա լինի մի հատ, տարվա մեջ ինքը նորից վերանայվի, փոփոխվի ու էլի բրիֆինգը ժողովներ, ոնց որ նշեց Արևիկը, մեր համար շատ կարևոր են։ Բրիֆինգը նրա համար է, որպեսզի հասկանանք խնդիրները, լուծենք, ոչ թե նրա համար, որ մենակ շատ խնդիրներ ժողովներ կան, որ աշխատողները մեկը մյուսի խնդիրների մասին չեն խոսում, որովհետև մտածում են, վայ, ոցկում են։ Հա, ոցկում են, դա ինչ է, շատ սխալ է, շատ չի։ Դա հյուրանոցի համար ենք աշխատում, եթե կա սխալ, քանի որ ես ինքս աշխատել եմ ֆրոնտ օֆիս մենեջերը մեղել, եւ միշտ ֆրոնտ օֆիսը ինձ համար շատ կարեւոր է եղել, բայց ես միշտ բաց եմ եղել քննարկումներին, եթե կա խնդիր, խնդիր չի, ուրեմն ես կճշտեմ ինչի համար է դա, տենց կշտկենք, ու բոլոր բաժիններն են, նույնը մարքեթինգը, ինքը ինդիվիդուալ պիտի հասկանա, օրինակ Փարք Աստծո հիմա ունենք այդ հնարավորությունը, տարբեր տեղերից ինֆորմացիաներ քաղում ենք, կարող ենք նայել բրենդային հյուրանոցներում կամ ուղակի որտեղ ինչ կան այս օփիներ, վերցնենք, ադապտացնենք ու հասկանանք, որ այդ մեզ համար նորմալ է։ Մենք էլի փոփոխելու, էլի տրեյնինգի համար, ու էլի քանի որ սթաֆը փոքր է, դուք հնարավորություն ունեք հաճախակի տրեյնինգներ անել, եթե ձեր անկախ ղեկավարները չունեն այդ հմտությունները։ Այսօր մենք ունենք յանալի ծրագրեր, խնդրեմ Թերեզան հենց առաջինից մեկնա մեզ մոտ, որ անում է, ու կլինեն նաև էլի ծրագրեր, որտեղ կարող են գնալ տրեյնինգների, վերապատրաստվել, ինֆորմացիաներ ունենալ։ Շատ բարի, շնորհակալություն հարցին պատասխանելու համար, բավական համապարփակ էր ու լեցուներ։ Իրականում նմանատիպ խնդիր կա նույն բրիֆինգների ժամանակ, շատ մենեջերներ կարծում են, որ այ եթե նույնիսկ MOD-ի են եղել, ինչ որ սխալներ նկատել են, հա, ինչու ասել, միգուցե այսպես դառնանք վատա մարդ կամ չգիտեմ, եւ այլն եւ այլն, ես միշտ հանմանեցնում եմ բանակում ծառայելուն, երբ ծառայում ես բանակում, ծառայում ես հայրենիքին, այսինքն պետք է անվերապահորեն կատարես քո պարտքը, անկախ նրանից, թե պետք է այդ բանին քո սեփական շահի մասին կամ չգիտեմ, ինչ որ մարդկային նրանցային հարցերի մասին չմտածես, մտածես գործի մասին։ Այդ դեպքում կարծում եմ քիչ կտուժի նմանատիպ բրիֆինգներից։ Նաև գալիս է բաժնի ղեկավարներից, գալիս է ընդհանուր general manager-ից, եթե կան սխալներ, պարտադիր չի գտնել սխալները, ասենք պատժել կոնկրետ, ասեմ, այդ մարդուն, տալ warning letter, այլ պետք է հասկանալ, որտեղից է գալիս սխալը, շտկել։ Նա ուրիշ բան, եթե սխալը կրկնվում է, ասեն բարբերաբար է լինում, այդ դեպքում միգուցե լինեն warning letter-ներ կամ նախազգուշացումներ, բայց առաջի սխալի ժամանակ այլեմ ասում ամեն ինչը գայցա general manager-ի, general manager-ը հասկանում է, որ պետք չի սխալ լի համար պատժել, այլ պետք է սխալը գտնել, շտկել, որպեսզի չկրկնվի։ Մի սումա հետո մյուսում է ժողովների, ձեր ժողովների ժամանակ ավելի ազատ կլինեն, ավելի ճիշտ կքննարկեն այդ ամեն ինչը ու խնդիրները կշտկվեն։
Իսկական տարբերը արևիկի դիտարկումը լավ ներկայացնանք ասու հիրանոցի լոկալ հիրանոցների փոքր թեմեր, որտեղ իրոք տարբերան է, եթե մենք վերցնենք, ես իմ փորձից էլ էի ավելացնում, եթե վերցնենք ստանդարտներ նույն հաուսքիպինգի վերցնենք, որ սենյակը պետք է մաքրվի այսքան րոպեին եւ այլն, ու այդ դնենք ամբողջությամբ վերցնենք լոկալ հյուրանոցի, մենք հաստատ չի աշխատի, որտեղ նրանք մեր դեպքում մենք ունենք բավականին մեծ սենյակներ ու բավականին բարդ մակերեսներով, որոնք իրական մեզ 30 րոպեն քիչ էր, որտեղ կար մաքուր փայտ, կար ապակու շատ բնական քարի տարբեր զոնաներ, որի ընդհանրումը տարբեր նյութերով մշակում, այսինքն ուղղակի չեն կարող, մենակ դրա համար մի քիչ այստեղ համ բախտավոր եմ, ոնց որ դու նշես լայքեն, որ իրանք ասում են, եւ ամլայքեն, հա, համեն ես pre-opening, հատկապես pre-opening աշխատանքը շատ շատ, որտեղ իրանք իրանքն են ստեղծում ու հենց իրանք իրանքին է հարմար, որտեղ իրանք իրանքը կարելի է սպեցիֆիկա, իրանք շատ ժամանակ մեր անձնակազմին ու մեր ունեցած իրանքի կառուցվածքին հարմար, որտեղ ոնց որ արելիկա միած housekeeping manager-ը ունեն, ոչ supervisor-ներ են ունենում, ոչ էլ քիչ իրականը փոքր աշխատանքի ծավալ մի քիչ ուրիշ։ Ու այդ անձնակազմը իրոք իրական իրանք են ստեղծում։ Այսինքն իրանք ստանդարտները ասեն ինքի ծավալի բարձանում է։ Բայց իրականում մի բան էլ նկատառում ունեմ, Թերեզա ջան, մի բան էլ ասեմ, իրականում մեր փորձառությունը այս այդպեսին է, ինչպես նշեցիք դուք, Կատերինա ջան, որ մենք միջազգային բրենդային հյուրանոցների եղած փորձը փորձում ենք ադապտացնել, կոպիտ ասած, մեր հյուրանոցի ստանդարտներին, փորձենք ինչ որ ստանդարտներ, որոնք միջազգային են, հագցնենք կոպիտ ասած այդ շորիկը մեր հյուրանոցի հակով ու փորձենք կարել սկսել ձևել նույն ներքին տրեյնինգների մասով, եթե նույնիսկ նաեւոչ ինչ կա, որ դրսից տրեյնինգ ավար ներքին սթաֆի միջոցով էլ այդ տրեյնինգները անցկացվում են ու լինում են ու կարծում եմ, այո, տրեյնինգները մի շատ կարևոր են, նույնիսկ եթե այս նույն բանը ինչ որ դուք խոսեցիք քիչ առաջ, նորանդես հետաքրքիր է, լավ է, նույնիսկ եթե գիտես մեկ անգամ եւս լսելը ու ինչ որ կարծիքներ վերցնելը գաղափարներ, դրանք ված չեն երբևիցե, կարծում եմ միշտ լավ են, նույնիսկ կրկնությունը ավելի լավ է։ Շնորհակալություն։ Մենք ստեղ հարցեր ունենք մեզ հարցրում է Լիանա, շնորհակալություն հետաքրքիր վեբինարի համար, ցանկանում եմ իմանալ ձեր կարծիքը FMB բաժնի SOP-ի վերաբերյալ։ Ճիշտ է, մի քիչ COVID-ի բաժնը, չի՞ կարող ասել, հա։ Բնականաբար FMB բաժիններ, ոնց որ նշեցիք, բոլոր բաժիններ ունեն SOP-ներ, պետք է ունենա որակի բարելավման համար։ Իրանց մոտ էլ, ինչքան որ առնչվել եմ FMB բաժնի հետ, պիտի ունենան ստանդարտները, հասկանան մատուցողը եւ կարող է մոտենալ հյուրին, հա, ինչ դեպքում, ինչ ոնց օգնի, եթե ցանկանում է որտեղ պիտի լինի, էլի նշեցինք հյուրը ցանկանում է թերթ կարդալ կամ հյուրը ինչ որ մի բան է ուզում բերի հետը նախաճաշի կամ տանի հետ, ամեն ինչը պիտի ունենանք ստանդարտներ։ Կան հյուրանոցներ, որոնք թույլ չեն տալիս, որպեսզի հյուրը ուտելիքը բարձրացնի սենյակ, որտեղ ինքը ճիշտ չի։ Կան լոկալ հյուրանոցներ, որոնք որ փոխում են, ասում են ճիշտ է, կարող է հյուրը բարձրացնել։ Օրինակ ես օրինակ վերեմ, մեզ մոտ կար դեպք, որ մի պա FMB մենեջերները մեզ մոտ փոխվեցին նաև SOP-ները, որոնք մի փոքր շատ վատ էին անդրադառնում հյուրերի համար, օրինակ եթե room service-ը դրանից առաջ անվճար էր, հետո մյուս FMB-ի հետ միասին հասկացանք, որ ոչ, room service-ի համար մենք աշխատակից ենք կոպիտ ասած օգտագործում, հատկացնում դրա համար մենք սպասարկման համար գումար պիտի վճարվի 10%, չգիտեմ ինչ, այդ ամեն ինչը բնականաբար պետք է, որպեսզի հասկանանք, էլի ինչ խնդիրներ կան բիզնեսի համար, իրանոցի համար ճիշտ ամեն ինչ կառավարվի։ Ավելի մանրամասը դիտալնի չեմ կարող ասել, քան որ FMB բաժին ինքը ընդհանուր մի հատ ուրիշ աշխարհ է, ուրույն իր ձևով, որը շատ հաճելի է, նախաճաշի առավոտյան ժամը 6-ից կամ 5-ից, որ սկսում են ամեն ինչը պատրաստել, ինքը իսկապես հիանալի բան է, ու բրավո բոլոր աշխատողներին, որ սիրով են այդ ամեն ինչը անում, հա, իրանց ստանդարտները իրանք ունեն, որի հետ ինչը պիտի մատուցեն, երբ ու նաև հյուրի հետ խոսել այդ ամեն ինչը, կամ հյուրը մոտենում է, ո՞նց հարցնեն հյուրին, որ սենյակնա նախաճաշ ունեք կամ չունեք, եթե չունեք հյուրանոց ռիսեպշնի հետ ո՞նց ճշտի, որպեսզի հյուրի համար այդ ամեն ինչը կոպիտ չհնչի, եթե անգամ վճարված չի, ռիսեպշնը մոռացել է ասել, որ դեռ նախաճաշը ներառված չի կամ հյուրն է բաց թողել, չի լսել այդ ինֆորմացիան, այդ ամեն ինչը ճիշտ պիտի մատուցվի, որովհետև հետագայի համար հյուրի ճիշտ մի անգամ ռիսեպշն ողոքելու համար, եթե անգամ չէ, գրում է review կամ կամպանիային կամ որը որ ճիշտ չի, ավելի հաճելի չի։ Այդ ամեն ինչը իհարկե հաճելի է, որ բոլոր բաժիններն ունենան FMB բաժինը նույնպես, որտեղ ինքը կապ ունի հյուրերի հետ, որպեսզի սպասարկումը
Dacă mă vorra că șat ciști linii, u hageli. Sunt de fumiști bașni, mai sunt bașni, mai balacani și atunci o pinere. Cred că am alte gorfe, ne zicem să ce sunt din tuman, sunt de fumiști stanalu, pohantma, pohanos de ribice, pohantma, nahaja și casma, kerman, întunera animasov, cane sau pineri, vor pe ce așa ta chisi, este iar că dragi automatat stați hamacat și e tatrum, n-a fost ore ele goian, nici concret fixat, jamii vor menșmeti cum s-a fixat. Întunera animasov, hagel, tonba, rapozian, Եմ սիրած հարցերից է ճիշտ եմ։ Բայց չեք կարծում, որ ստանդարտները երբեմն ամենափակում են ներաներիքները եւ չեն թողնում տեղ աշխատակիցներին աջելու եւ իրենց ցույց տալու համար։ Շնորհակալություն։ Իհարկե, ստանդարտները մեր ամենափակումն են, դրա համար մենք հնարավորություն ենք տալիս ստանդարտներից շատ ժամանակ դուրս գալ, անել թեկուս ռեսեպշնի աշխատողը ինչ որ հարց ինքնուրույն որոշում կայացնի, հասկանա, որպեսի որտեվ յուրաքանչյուր հյուր ինդիվիդուալ է։ Եթե մենք ունենք ստանդարտ ու շատ հյուրեր մենք ստանդարտներով ենք աշխատում հյուրերի հետ, մյուս հյուրի դեպքը кейսը կարող լինի շատ արինակ ու մենք այդ ստանդարտից դուրս պիտի անենք։ Մենք չենք կարող ասել ոչ։ Օրինակ, եթե օրինակ վերաբերում մենք չեքաուտը ժամը 12-ին է, ունենք հյուր, որը շատ վատ է կամ ջերմություն ունի, չեն կարող ասել, գիտեք, ժամը 12-ն է, դուրս պիտի գաք։ Բնականաբար մենք ստանդարտից դուրս ենք գալիս, հնարավորություն ենք տալիս, որպեսզի հյուրը երկար մնա, որպեսզի էլի որակի համար, մեր համար, հյուրանոցի համար հյուրը նորից գող լինի գնալուց։ Կամ լինի մա չեքին, ժամը չեքինը սկսում է ժամը 2-ին, հա, կարող են ժամը 10-ին տալ, եթե low season-ն է ինքը համարվում, երեխաների հետ է, այդ ամեն ինչը ինդիվիդուալ է ու մենք թույլ ենք տալիս, կոնկրետ ես իմ սթաֆին թույլ եմ տալիս կարեսնել որոշումներ նման հարցերում, իհարկե ինֆորմացիան ինձ փոխանցելով, որ ենք ազատ լինենք ստանդարտից դուրս, կարողանանք ճիշտ որ սպասարկում մատուցենք հյուրանոցի հյուրերին, որ երկրորդ անգամ նորից վերադառնան։ Չենք կարող ասել սենյակը պատրաստ է, բայց չենք կարող տալ, որտեղ ստանդարտի ժամը 2-ին պիտի չեքին անենք։ Բայց ստանդարտները շատ կարևոր են, որովհետև ստանդարտների է, որ ամեն ինչ շատ ճիշտ է լինում։ Եթե չլինեն ստանդարտներ, ոնց որ նշեցի, ամեն մեկը կանի իր ձևով, նախ առաջինը չենք հասկանա ոնց, որն է ճիշտ, որը ոչ, ու ժամանակի կորուստը արդեն ինքը լինում։ Իսկ ստանդարտը մեզ օգնում է ավելի ճիշտ աշխատանք անելու համար։ Այստեղ ունենք հարց Նուբայ Թաթարյանի կողմից։ Hi Katie, thank you for the efficient presentation. Checklists and SOPs are the backbone of a flawless and consistent theory. I cannot imagine any property, regardless of size or category, running without it. What about the wow effect? How do you create it and motivate your team members for the members to implement it? Keep up the great job. What about wow effect? How do you create it and motivate your team members to implement it? Okay, առաջինը, որ իմ համար շատ կարևոր է մոտիվացիա անել բաժնի աշխատակիցներին, անցյալ նախկին գործում, որտեղ որ աշխատել եմ, ես աշխատում էի միշտ bellboy-ը, concierge-ը, ինձ մոտ դառնում էր reception։ Ինքը մեծ մոտիվացիա ինձ տվում է յուրաքանչյուր աշխատակցի համար, որովհետև աշխատում է, սովորում է ինչ-որ մի բան ու ուզում է, որ գնահատում ես։ Reception-ը միգուցե լինում է ռեզերվացիայի բաժնի աշխատող, լինում է shift leader, կամ ինչու՞ չէ, քննարկում ենք վաճառքի բաժնի հետ, որ գիտեք, կան reception-ում մարդիկ, որոնք որ ցանկանում են առաջ գնալ, որտեղ reception-ում front office-ում միշտ աշխատում են 7000
տարիքի աշխատողներ, որոնք որ ուսանող են, ու ես վստահ եմ, որ ոչ մեկ չի ցանկանում երկար աշխատել, քանի որ կար գիշերային շիֆտ, ռիսեպշնը այնտեղն է, որ միշտ ասում եմ, պատրաստ ենք փոփոխելու սթաֆին, պատրաստ ենք նորին, որտեղ մշտական չեն կարող մնալ։ Ռիսեպշնում աշխատող յուրաքանչյուր աշխատող որոշակի կարծիք է կազմում եւ վաճառքից, եւ հաուսքիփինգից, եւ F&B-ից, միգուցե այդ տրեյնինգների, կրոս տրեյնինգներն են շատ կարեւոր։ Եթե կրոս տրեյնինգների ժամանակ աշխատողը հասկանում է, որ բաժինն ավելի հոգեհարազատ, որտեղ կարող է աշխատել, ու տվյալ բաժնի ղեկավարը կամ սուպերվայզերը նկատելով այդ ամեն ինչը, բնականաբար կան աշխատողներ մեզ մոտ, որոնք որ գնացել են վաճառքի բաժին, կամ ռեզերվացիան, կամ F&B բաժին, կամ հակառակը, մնացած բաժիններից մեզ մոտ են եղել։ Ինձ թվում է մոտիվացիան ամենակարևորը դա է, եւ բնականաբար բոնուսային տարբերակներով այն կլինում, որպես մոտիվացում, բայց ես գնահատում եմ, որ կարողանում եմ աշխատակիցը աճի։ Գնահատում եմ, որ տալիս եք հնարավորություն, որովհետև այդ շատ կարևոր է, օրինակ, երբ որ մարդը գիտի, որ ինքը որտեղ որ ընդունվել է, այդտեղ լավ աշխատանք ու նվիրատվություն դրսևորելու դեպքում կունենա առաջընթաց։ Այդ շատ կարևոր ֆակտոր է, որտեղ անհատ չես ուզի միջավայր, աշխատավայր, անձնակազմ փոխես, կուզես նույն ընտանիքի մեջ շրջանակում ունենաս առաջխաղացում, ու այդ իրականում շատ ողջունելի է ու շատ լավ է, երբ որ ընդունայինից են աճում ու նույն հյուրանոցում։ Առաջի ամիսը աշխատել եմ որպես shift leader, հետո դարձել եմ front office manager, հետո ունեցել եմ back office manager, իհարկե դա չի նշվել, բայց այդ ամեն ինչը ես արել եմ։ Բայց ասել նաև մնացած այդ housekeeping-ը այնտեղ չէր, ես այդ housekeeping-ի հետ էի այդ հարցերի հետ լուծում, որտեղ ամեն ինչ փորձում էի հասկանալ, ամեն ինչ անել, որտեղ հնարավորությունը ինձ տալիս էին, ու ինքը շատ կարևոր է։ Եթե իհարկե սիրում ես հյուրանոցը, հյուրանոցային ոլորտը փոխարինել։ Այսինքն դու ունես հավելյալ աշխատանք արված, որը որ անգամ քո հաստիքը չի ենթադրել, բայց դրա արդյունքային կարող ես համակարգես room division բաժին, այսինքն այդ փորձը գիտելիքները չի կորել։ Այո։ Անուբար Թատարյան wrote, what fake question not answered. Ես ուզում եմ կարող ես դու քեզ մոտ հարցերը տեսնել։ Գուցե ինձ այն լավ չի լսում, ես չգիտեմ, որտեվ կարող է կապի խնդիր տա։ What about the wow effect? How to create it, what video team members to implement it? Ես ընդհանրապես մի կարծիքով ասացի, customer service-ը motivation-ից խոսացինք ընդհանուր, բայց յուրի կողմից wow effect-ի հասնելու, որ յուրը տեսնի այն 100%-ով սպասարկում ու 100%-ով նո product չասեմ, կամ դեպքում առաջար։ Ցենյակն այդ սպասարկում նա ու ամբողջությամ։ Առաջին հենց effect-ը սկսվում է նրանից, check-in-ի ժամանակից ենք սկսում, հա, ավելի արագ check-in ենք անում, ավելի ինֆորմացված check-in ենք անում, որպեսզի հյուրը երկար չսպասի, եթե գիշեր է, մենք այդ ամեն ինչը նաև պատրաստում ենք ծրարների մեջ ենք դնում ինֆորմացիան, որպեսզի հյուրը հետագայում կարդա, գիտենք, որ հոգնած է թռիչքից հետո, կամ եթե ինքը եկել է, արդեն check-in-ի ժամանակը կան հյուրեր, որոնք սիրում են մանրամասը պետքա ներկայացնենք, որտեղ կարող են գնալ, ինչ կարող են անել։ Շատ դեպքերում փորձում ենք, եթե low season-ա, տալ հյուրերին upgrade անեն, upsell անենք սենյակները, որպեսզի ավելի հաճելի լինի, ինչու՞ չէ, նաև wow effect-ը սրանից էլ կարող է լինի։ Ստուգում ենք, ես ինքս էլ ստուգում եմ սենյակները, որպեսզի ամեն ինչ իդեալական լինի մաքրության հարցում, ինչպես նշեցի, տանը մենք կարող ենք չնկատել ինչ-որ թերություն, բայց հյուրանոցում, քանի որ վճարում ենք դրա համար, արդեն մեզ համար այդ թերությունն է դառնում, այդ ամեն ինչը հետևել հյուրին, ուշադիր լինել։ Ես սիրում եմ, որ հյուր ռիսեպշն աշխատակից լինում է ջերմ հարաբերություններ, բայց լինում են ստանդարտ կա բարիեր, որ իրավունք չունի անցնելու ռիսեպշնը, ընկերական չի պիտի լինի, միշտ հյուրի հետ խոսելուց դուքով աշխատում ենք, եթե հյուրը ինչ-որ հարց է տվել, ինչ-որ ինֆորմացիա է ուզում, արագ ճշտել է ամեն ինչ, ինֆորմացիան տալ ու ավելի հագեցած ինֆորմացիա տալ, տալ տարբերակներ, որ միգուցե եթե սա չլինի, մենք առաջարկենք սա կամ սա։ Այդ ամեն ինչը, եթե երեկոյան դուրս է գալիս հյուրը, առաջարկում ենք որտեղ կարող է գնել, որտեղ ապահով է, ուտելիքն է ավելի համեղ, այդ ամեն ինչը շատ կարևոր է։ Ես որպես front office room division manager աշխատում շատ ժամանակ հյուրերի հետ խոսել, կարծիք հարցնել, որովհետև եթե կան խնդիր եւ հյուրը չի արտահայտում դրա, ինքը գնում է ու սկսում է խոսել։ Օրինակ կան հյուրեր, որոնք գալիս են ասում են check-out-ի ժամանակ ինչ խնդիր ունեք, ասում ասենք sense, ասում իսկ դուք դիմել եք reception-ին, ասում ա չէ, ասում եթե դուք դիմում եք, մենք միանգամից փորձում ենք ձեր խնդիրը լուծել, որպեսզի խնդիր չունենաք։ Այդ դրա համար է պետք ունենալ guest relation, ինչի՞ չէ, որը որ կարողանա հյուրերի հետ խոսել, հասկանալ, հյուրը խնդիր ունի, որ միանգամից
միջ շտկի, որպեսի չունենա այն նստվածքը, որ հյուրանոցում այս, չի գիտեմ, maintenance կամ housekeeping կամ reception-ը F&B-ն ճիշտ չէր աշխատում, ու տպավորությունը արդեն վատնա ու գնում է։ Հյուրի հետ խոսել, հյուրին հարցնել, փորձել հյուրի խնդիրները լուծել, ու ստեղծել լավ միջավայր, որպեսի զգա տանը։ Ես թվում է wow effect-ը ինքնա։ Թվում է նորը բավարարված է պատասխանից, եթե ոչ։ Sorry. Իսկ օրինակ ինձ ունեք այնպես հետաքրքրեց Ռամադան ցանցում, եթե ինչ-որ գաղտնի մաս չկա, բայց չնայած դարձում ինքը public information-ը նաև, ինչ complimentary բացի upgrade-ը որ խոսեցի, օրինակ complimentary ինչն է, քեր ինչ հյուրասիրություններ ես ինքներ դրվում, կա արդյոք կտարբերակում այն նշտական հյուրերի VIP-երի կամ նման օրինակ շրջակի կնի, ամեն հյուրանց իրան ունի, չէ՞, մեկը տնական թխվածքներ, թաթա, փախլավա, մյուսը մրգեր, մյուսը օրինակ Hilton Hans-ի դեպքում իր քուքիներն է, նա Ռամադան ինչ առավելություն է տալիս։ Ռամադան որպես ոչ առավելություն, յուրաքանչյուր հյուրին turn down ենք մենք դնում, շոկոլադներ ենք դնում սենյակներում երեկոյան, երբ որ housekeeping-ը մաքրում, այդ ամենը դրում է։ Բայց ունենք նաև member-ներ Ռամադայի, հա, blue member-նա, gold member-նա, որոնք որ գալիս են մեր հյուրանոց, մենք արդեն ունենք նշանները, քանի որ իրենք ունեն համապատասխան point-ներ, կարող ենք դնել fruit basket, գնեն cookie-ներ, ունենք presidential սենյակը, եթե ինչ-որ մեկը մեզ մոտ ռեզերվացիա անում, անպայման mini bar-ն ավճար, fruit basket, գիտներ, այդ ամենը ներառում է, այդ ամենը հյուրը գիտի։ Մենք շատ ուրախadir պիտի լինենք, ստանդարտները հենց այստեղ էլ նաև օգնում են մեզ, որ յուրաքանչյուր աշխատակից ունեն այն մոտ գրված, եթե չգիտի, օրինակ, այս member-ը ինչ առավելություններ ունի, ինքը հասկանա ու արդեն տեղեկապողում F&B բաժնին, չգիտեմ, franchising բաժնին, որ ծաղիկները վերեն, այդ ամեն ինչը ինֆորմացիան տալիս է։ Իհարկե, յուրաքանչյուր հյուրի, օրինակ, մենք նշում ենք, նաև ֆիքսում ենք հյուրերի ծննդյան ամսաթվերը մեզ մոտ, alarm ունենք, որ հիշում ենք մի օր առաջ։ Ուղարկում ենք F&B բաժնին խմորեղենի request cake-ի ու շնորհավորում ենք կամ նախաճաշի տեղ արդեն կամ սենյակ ենք ուղարկում ինքը միջին ջեստալի հյուրերի համար։ Ահա։ Ու բարեք դեպի որ պատասխանը ընդունել։ Շնորհակալ եմ։ Այս բան դեռ հարցեր չունեիք, մենք մի քանի օր ժամանակ կտանք մեր մասնակիցներին, որ եթե ունեն էլի հարցեր ավելացնեն, այստեղ թեման ինքը շատ ընդարձակ է իրականում ու բավականին են ամենամտանալ թեմաներից էլի մեկն է, որովհետև որակը մի բան առաջարկել, մի բանը հետևել է դրա որակի որակով առաջարկի, նամանավանդ ցանց կլինի, թե չգիտեմ, երբ մրցակցությունը ավելի բարձանում է, մեր դեպքում էլ փոքր շուկայի ու այդքան հոսքերը, հա, մեծանում է, 19 թվականը մեծացա 20-ի 21-ի մասին խոսենք դեռ, այս ամեն դեպքում ինչքան մրցակցությունը ավելանում է, այնքան մենք պետք է այդ որակի բարվնե որակին հարաբերության դեպքում, որտեղ մեկ-մեկ շատ բարձրացած գներ կան, բայց իրականում հաճախորդը նույն այդ ամեն ինչը կարա ստանա շատ հարմար, կոմպակտ, սիրուն, փոքր Երևանյան ինչ-որ հյուրանոցում ու ավելի կարելի ասել չակերտներով ասենք, բայց ինչի՞ չէ, չակերտներով չէ, անհատական մոտեցմամբ, ավելի որի, քանի որ ինքը քիչ հյուրերից, այսինքն եթե մեծ քանակի դեպքում ստանդարտ ցանցային կամ ինչ-որ մեծ հյուրանոց մասն ենք խոսում, դժվար է իրականում բոլորի դեմքով անող ճանաչել, փոքր հյուրանոցների, բուտիկների, կոնսեպտի շրջանակում ավելի հետաքրքիր անհատական մոտեցում են կարողանում տալ, հենց իհարկե փոքր լինելու ու արդեն հասկանալիս ավելի լավ որակի արդեն դամար որակը առանձնակի կարևոր է հիմա փորձակցության ավելացման մեջ ավելի կարևոր է որակով լավ բան առաջացում ինքը մեկը մնալ է շուկայում։ Այո, ի հայտ շատ կարևոր է, որ տուրիստական կամպանիաները հենց ինդիվիդուալ լոկալ հյուրանոցների հետ լավ հարաբերության մեջ չեն, որտեղ շատ հյուրեր դրսից որ գալիս են, քանի որ իրեն գիտեն բրենդերը, բրենդային հյուրանոցները ցանկանում են մնալ այդ հյուրանոցներում, բայց շատ հյուրեր գիտենք նախկին գործի տեղը, ասեմ, հա, օրինակով, որոնք որ գալիս էին ու ասում էին, ձեր հյուրանոցը շատ լավ, նա չենք փորձել։ Այդ ամեն ինչ այդ փող հարաբերությունները կազմակերպությունների տուրիստականների հետ շատ կարևոր է, որպեսզի իրանք կան կամպանիայի ներկայացուցիչը որպես կա, մեզ մոտ մնա, հասկանա հյուրանոցում ինչ առավելություններ ունի հյուրանոցը, որպեսզի ճիշտ ներկայացնի արդեն տուրիստին։ Երևի մոտ ավարտենք, բայց չէ, ավարտել եմ մի քանի բան ասեմ մեր մասնակիցներին, ովքեր հիմա ներկայ են։ Մեր վեբինարների շարքի այս ֆորմատով, այս ձևաչափով վեբինարների շարքի վերջին վեբինարն է։ Դուք այսօր եւ վաղը
հարցումներ, թե հայերեն ու թե անգլերեն հարգելի մասնակիցներ, երկու լեզվով ուրիշին ձեզ ավելի հարմար կլինի, այլ լեզվով էլ կարող եք պատասխանել։ Երեքից մաքսիմ 5 րոպե է ձեզ այն սխրելու, քանի վեբինարները գնահատելու, կազմակերպչական մասը, բովանդակային մասը, ու ինչ-ինչ այնտեղ նաև հատկացնենք առաջարկների, որտեղ շատ կարևորում ենք ընդհանուր հոս պրոֆի ֆորմատի մեջ է դակատ, կարգում էլ կտեսնենք։ Եթե ունեք ինչ-որ տեղ բաց կամ ինչ-որ թեմայի մասին կուզենայիք անադարձ լինի ու հատկապես տեղացի մասնակիցների, այսինքն հայերեն լեզու ու հայկական փորձը աշխի առնելով, մենք դրա նախաձեռնողը կլինենք, այսինքն միայն ձեր ցանկությունը, մեզ ձեր ցանկությունը ու կարիքը որ կա թեմայի, մեզ արդեն բավական կլինի այդ նախաձեռնել։ Մենք նաև առաջիկայում ունենք մեր արտա Հայաստանից դուրս մեր գործընկերների հետ երկու հանդիպում, մենք արդեն հրապարակային ինֆորմացիա է Սարգիս Նացականյանի հետ, ով որ Նացանանգներում Հիլտոն Հովհաննեսի հյուրանոցի գլխավոր մենեջերն է, ով աշխատանքը սկսել է որպես բելբոյ, ոչ կայան նշած բելբոյի առաջխաղացման հնարավորությունը Անգլազայից է սկսել բելբոյ, ու հիմա արդեն բավականին հշոր հյուրանոցի, ինչպես նաև մի շարք հյուրանոցների գլխավոր մենեջերների ամչական ղեկավարն է։ Եվ մեր մյուս դասը, որը դեռ հրապարական չի, բայց վաղ արդեն կլինի, Կրկին Ամիացյալ Նահանգների Չիկագո Նահանգի Մարիոթ Հիրանոցի գլխավոր մենեջեր Օքսանա Գյուլնազարյանի հետ է, մեր հայրենակիցն է Կրկին, Կին գլխավոր մենեջեր, ու հերի բավականին կարևոր պատասխանատու հաստիքի այն էլ Մարիոթ Հանցոն գլխավոր մենեջերի։ Նաև այստեղ մի կարևոր փաստ եմ ուզում, ովքեր ներկային արդեն ունի ունեն առավելություն դրա մասին ավելի շուտ իմանալու, կգրել ենք երկու կարևոր համաձայնագիր, համագործակցության համաձայնագիր, վիճակագրության ու հետազոտությունների մասով, որոնք կտեսնենք մեր կարգով Հայաստանի հետ կապված Երևանի, փորձելու ենք այն բացը, որ մենք ունենք, ու կարելի ասել վճարովի ու միգուցե ոչ բոլոր հյուրանոցներին հասանելի կամ այդքան էլ դրան բյուջեում չեն նախատեսում միջոցներ, փորձել ենք այդ ինֆորմացիան բոլորի հետ կիսվել, այդ համագործակցությունը ձեռք է բերել բացառապես մեր հետ, որտեղ մեր կարելի ասել հոսքովի ֆորմատը ձևաչափը ու նպատակը ինչն է, հրախուսել ու խթանել ու զարգացնել ոլորտը համապատասխանում էր նաև իրենց արժեքների։ Այնպես որ մեզանից բացի դերերի լավ նորություններին, իր հետաքրքիր նախաձեռնություններին, այստեղ կարելի կարող է ինչ-որ որպես ամփոփի խոսք, բայց շատ շնորհակալ եմ բոլոր նախոսների, բայց այդ գլխավորությամբ Կատյան ամփոփեց ու եզրափակեց մեր վեբինարների շարքը այդ ֆորմատով, որը արձագանքեցին, հատկապես ամենասկզբի կարելի ասել ալիքը եղան, ու անկախ նրանից, թե ինչ առանց անկախ պատկերացու կազմել, թե չենք անելու, ուր ենք գնալու, այսինքն շատ ինֆորմացիա չունենալով, որտեղ ինք իրական նոր նախաձեռնություններ համաձայնեցին ու մասը կազմեցին այդ ամենի։ Մենք երկար առիթ ունենք այս ամենի ներդրումը անդրադառնալու, արդեն ավելի կենսման, որտեղ խոսք ենք տվել, նպարին ենք խոսք տվել բոլոր մեր գործընկերներին, ու մենք ենք շատ գնահատում Կատյա ջան, վստահ եմ դու, բացի օնլայնը նաև օֆլայն երեսարիերես լավ շփումներ ու դրա առիթները, այդպես որ դեք ստացենք հաստատ։ Քեզ շատ նորից եւ մեկ անգամ շնորհակալություն, շատ հետաքրքիր է թեման ծավալուն թեմա էր։ Մերսի այս ժամանակի մեջ տեղավորվելու ու բոլոր հնարավոր հետաքրքիր հարցերին անդրադառնալու։ Եթե դու ինչ-որ բան կուզենաս Կատյան ասես մեր մասնակիցներին կամ նրանց, ովքեր որ հետո ձայնագրությունն են ելնելու ու գիտել ոլորտը, ովքեր որ չեն կարողացել միանալ մեզ, խնդրեմ։ Առաջին շնորհակալ եմ քեզ, շատ հաճելի էր, իհարկե շատ հուզվում էի, որպեսզի դուք ինքը թեման շատ ինքը մեծ է, որպեսզի հասկանամ, որը բաց թողեմ, որն ասեմ, ժամանակի մեջ տեղավորվեմ, ցանկանում եմ նորանոր հաջողություններ, ցանկանում եմ, որ շարունակական լինի, իհարկե դուրս նաև կարողանանք շփվել մասնակիցների հետ, փորձի փոխանակում լինի, նոր ինֆորմացիա լինի, որտեղ բոլորս դրա կարիքը ունենք, ունեցել ենք ու ելի կունենանք, կապ չունի, եթե այսօր ես անգամ սփիքեր եմ, բանախոս եմ, ես ունեմ սովորելու շատ բաներ, աճելու, ու ուզում եմ, որ դուք այդ հնարավորությունը տաք մեզ բոլորիս, ձեր հետ միասին ինչ-որ կարողանք ձեզ կաջակցենք, սպասում ենք մյուս մնացած արդեն բաներին, փուլերին, որոնք որ կլինեն, սիրով, ներ շնորհակալություն։ Բարձրություն Կատյան, մերսի, շատ հետաքրքիր է, մենք ասենք ֆերեսին եւս մեկ անգամ շնորհակալություն, որ անկախ տեխնիկական խնդիրներից, անկախ որակից ու անկախ շատ հանգամանքներից մեր հետ են ու ամբողջությամբ հետևում են ու ամենակարևորը ու ակտիվ են հետևում հարցերի միջոցով, քննարկումների միջոցով, շատ մերսի, շատ շնորհակալություն, կհանդիպենք արդեն մյուս ձեռքաչափերում։ Լավ, շատ իրագեմ ցանկանում, շնորհակալ եմ Կատյան, եւս մեկ անգամ։ Դեսյուն։ Հաջողություն։